Valla bize sağlık geliyor Bade Kamleş. İlk inanç anlaşıyor mu? Avrupa'nın Asırman mevcutlarının Hayk Glikolyan Azgayın Aracın Tarsı Kusak Bişen Mahırga Hayk Mafidosyan Karaka Get Alam Terziyan Karaka Get Yedeknen Amerika'yı Miyasanın Nahmeyiz. Valla bize sağlık. Ses. Yedeviz kısayın kamena Hırat'ta temayı Tarsırba Trump'i anakankal impeachment'ı. Çünkü de umamaz sa spas veriyor imama da nakar galer. İnci aspes mek şapat araç voloşetsin Trump'in impeachment'a galer. Միացյալ Թրամփը առասարակ հայտնի էր իր բուրըն այսպես տեմպերամենտով եւ նաեւ որոշակի էքսենտրիկ հակումներով եւ իշխանությունը անցնցում փոխանցելու այդ ցանկության պակասը կամ ընտրությունների արդյունքները ամենքի վիճարկելու այդ աթորից կարճելու հակումները ինչի դրսևորումները տեսնում ենք նաեւ Հայաստանում, սակայն գործը impeachment-ի չի հասնում, բերեց նման օրինակ հետևանքների, ինչը ընդհանուր առմամբ գոնե ինձ համար անսպասելի էր, որ նրա պաշտոնավարման ավարտին կարող է նման արդյունք լինել, բայց հաշվի առնելով, որ մենք գործ ունենք այնպիսի քաղաքական մշակույթ եւ այնպիսի քաղաքական ավանդույթներ ունեցող երկրի հետ, որում կարևորը արժեքները, սկզբունքները, ինստիտուտները եւ ոչ թե առանձին անհատներն են, դա երևի թե այդքան էլ անսպասելի չէր։ Բարո Մարտիրոսյան, դուք ինչ կասեք։ Ես սրան համակարգային եմ նայում, ճիշտն ասած, ընդհանրապես նախ Թրամփի վտանգը 2024-ի գլխին կախված է եւ սա ինչ որ առումով առաջին քայլն է նրան արգելելու մասնակցելու հաջորդ ընտրություններին։ Իհարկե դա բարդ process է, ըստ էության երաստիճան, որի առաջին աստիճանը արդյունքին հաջորդող։ Երկրորդը պետք է սենատը դատապարտի, որովհետև Հայաստանում շատերը չեն պատկերացնում, թե impeachment-ը իրականում ինչ է, կարծում են, թե դա մի գործընթաց է անմիջապես պաշտոնից հեռացնելու, ոչ, impeachment-ը դա Միացյալ Նահանգներում միակ արտադատարանական դատական process-ն է, այսինքն դատական process է, որը չի քննվում դատարանում, այլ քննվում է Միացյալ Նահանգների կոնգրեսում, որը բաղկացած է երկու պալատներից, եւ առաջինը հարցը քննվում է ստորին պալատում, քննվում է այն պարագայում, երբ նախագահը մեղադրվում է հանցագործություն կատարելու մեջ։ Հիմա հանցագործությունը այստեղ կոնգրեսի ստորին պալատը արդեն ճանաչեց հանցագործության փաստը, այն է, որ Թրամփը դրդել է ըստ կոնգրեսականների ձևակերպումների հեղաշրջման, ապստամբության եւ այսպես ոչ թե ռազմական ապստամբության, այլ ագրեսիվ ապստամբության, եւ բացվել է ամերիկյան ժողովրդավարության միջնաբերդը կապիտոլիումը կոնգրեսը։ Բայց պիտի հասկանանք նաեւ, որ սա քաղաքական լուրջ գործընթացների արտահայտություն է, եւ Թրամփը ակնհայտորեն հրաժարվում էր հեռանալ պաշտոնից, ինչպես ինձ ցանկերն արդեն ասած, եւ սա նախ եւ առաջ ինչու հանրապետականները միացան դեմոկրատներին, շատ հանրապետականների իմպիչմենտի հարցում, որովհետև սա մարտահրավեր էր համակարգին, համակարգային մոտեցմանը։ Ընդ որում պիտի ասեմ, որ բանակը, Միացյալ Նահանգների բանակը, որտեղ ռազմուժի, գիտենք, որ Միացյալ Նահանգների բանակը դա ընդհանրապես ռազմուժի մի թևն է, առանձին կան ռազմածովային ուժեր, առանձին կան հիմա ստեղծվել են տիեզերական ուժեր, ամենատարբեր ուժեր կան, եւ դրանց գլխավոր շտաբերի պետերի խորհուրդը նույնպես ըստ էության անուղղակիորեն, բայց հանդես եկավ հայտարարությամբ քննադատելով գործող նախագահին։ Սա պատիժ էր Թրամփին իր հակահամակարգային գործունեության համար, պատահական չի, որ անգամ Մայք Փենսը, որը թերևս իր հույսերը չի կորցրել հաջորդ ընտրություններում հանրապետականների թեկնածու դառնալու, որը բառացիորեն 4 տարի անվերջ անդադար հաջողացել է Թրամփին եւ եղել է նրա ամենահավատարի մարդը, ըստ էության հրաժարվեց նրանից եւ հրաժարվեց կատարել նրա ցուցումները։ Այսինքն հակահամակարգայնությունը պատժվեց։ Եվ ավարտելով impeachment-ի թեման, ասեմ, որ այս առաջին քայլից հետո պետք է դատական process ընթանա, դա իհարկե չի կոչվում դարձյալ դատական process, պետք է ընթանա սենատում, վերին պալատում, որտեղ անցնելուց հետո, որտեղ անցնելը բավական դժվար է եւ որևէ նախագահ երբեւե վերին պալատով impeachment-ի չի ենթարկվել, դրանից հետո արդեն նախագահը հեռացվում է պաշտոնից։
դա է պատճառը, որ սենատում չդատապարտվելով, կոնգրեսում ստորին պալատում դատապարտվելով Բիլ Քլինթոնը մնաց նախագահության։ Եվ ոչ միայն Բիլ Քլինթոնը, եւ Թրամփը մնաց նախագահության իր առաջին իմպիչմենտի ժամանակ անցյալ տարի տեղի ունեցած։ Դրանից հետո արդեն կա երրորդ փուլը, որով կարող է արգելվել ընդհանրապես երբևէ ընտրովի պաշտոն զբաղեցնելը։ Ես սա է Թրամփի հակառակորդների եւ ընդհանրապես Վաշինգտոնյան իստեբլիշմենթի, որը իր մեջ ներառում է դեմոկրատներին եւ հանրապետականներին, տվյալ պարագայում հանրապետականներին մի մասի մասին է խոսքը, արգելելու Թրամփին վերադառնալ, որովհետեւ գիտենք, որ ունի ֆանատիկոսների, ոչ միայն պարս համակիրների, որոնք բնականաբար կան, այլև մոլի, մոլերանտ, այսպես կրոնական աղանդի օրինակով իրեն հավատացող, ճիշտ ինչպես Հայաստանում է, ֆանատիկոսների զանգվածներ, եւ դա արդեն այլևս վտանգ է նաեւ հանրապետականների համար, որովհետեւ հանրապետական չափավոր խավերը, քաղաքական խավերը կորցնում են ըստ էության հենարանը իրենց չափավոր հետևորդների շրջանում, որովհետև ըստ էության Թրամփը այլևս մտավ ամերիկյան պատմության մեջ որպես ամենածայրահեղական նախագահներից մեկը, եթե ոչ ամենածայրահեղականը։ Ես այստեղ ինձ ամենաշատ հետաքրքրող հանգամանքը հետևանքներն է մեր ռեգիոնի վրա։ Ոչ թե Թրամփը մի շաբաթ ուշ կգնար, թե շուտ կգնար, սա ինչ հետևանք կարող է ունենալ մեր ռեգիոնի վրա։ Եվ ես խնդրենք Արամ Տերզյանը պատասխանի նախ։ Արամ Տերզյան, ինքնին կարծում եմ, իհարկե իշխանապողությունը ինքնին բնականաբար Բայդենի իշխանության գալը ամերիկյան արտաքին քաղաքականության վրա ազդեցություն կունենա, եւ դա կպրոյեկտվի նաեւ մեր տարածաշրջանի մեծ մերձավոր արևելքի ու մասնավորապես հարավային Կովկասի վրա, քանի որ Բայդենը կարծեք թե ավելի արմատական է տրամադրված մասնավորապես Ռուսաստանի նկատմամբ ռուս-ամերիկյան հարաբերությունների որոշակի վերբերման եւ ավելի կոշտ քաղաքականություն վարելու տենդենս է նկատվում նրա օրոք, բայց ինքնին իմպիչմենթը, սա ես ավելի շատ դիտարկում եմ որպես ներքաղաքական երևույթ, որը պարզապես ամերիկյան դեմոկրատիայի եւ ամերիկյան այս քաղաքական համակարգի արձագանքն էր դրա արժեքներից, նորմերի, սկզբունքների շեղման նկատմամբ։ Այսինքն ինքնին թե ինչ արձագանք ունենա Թրամփի իմպիչմենթը, անկեղծ ասած անմիջական է, ես չեմ տեսնում, միգուցե պարոն Մարտիրոսյանը ավելի լավ տեսնի։ Պարոն Մարտիրոսյան, շնորհակալություն։ Ուրեմն ակնհայտ է, որ ընդհանրապես մի քանի օր է մնացել, մեկ շաբաթից էլ գրեթե պակաս Թրամփի հեռանալուն, թողնելուն պաշտոնը, եւ ակնհայտ է, որ սենատում դա այլևս տեղի չի ունենա Թրամփի նախագահության օրոք, հետեւաբար սիմվոլիկ բնույթ է կրում։ Թրամփի, բայց իշխանապողությունը Միացյալ Նահանգներում, Թրամփից իշխանության անցումը Ջո Բայդենին անչափ կարեւոր է Հայաստանի համար, եւ այստեղ ես ուզում եմ մի ոչ կոնվենցիոնալ, այսինքն ոչ ստանդարտ բան ասել մեր Հայաստանի հասարակության համար։ Նախ հասկանանք մի հանգամանք, կարևոր հանգամանք, Թրամփը իզոլյացիոնիստ էր, այսինքն մեկուսացողական էր, եթե բառացիորեն թարգմանենք, իր քաղաքական դոկտրինով, իր քաղաքականությամբ, թե ոչ դոկտրինն էր, ոչ գաղապարապոզիցիոն, եւ սրանով հենց շատ նման է Փաշինյանին, որ ինքն էլ չուներ որևէ իզմ, եւ եթե ուներ որևէ իզմ, դա հողիզմն ու եսիզմն էր, այսինքն միայն իր սեփական անձի շահերը եւ միայն հողային շահերը։ Բայց նաև Թրամփը համոզել էր իր ոչ ինտելեկտուալ մոլի հետևորդներին, մոլի բառը ուզում եմ ընդգծել, խոսքը կրկնեմ, սովորական Թրամփի համագիրների մասին չէ, մոլի այսպես խելագյալ, խելահեղ, կարողացել էր համոզել, որ ինքը խիստ հայրենասեր է եւ ամերիկյան շահերը մեծապես պաշտպանում է, եւ Make America Great Again եւ America First, այսինքն դարձնենք ամերիկան մեծ դարձյալ, եւ դարձել ամերիկան դարձնենք մեծ, եւ առաջինը նախ եւ առաջ ամերիկան կարգախոսները երկու, դրանք արտահայտում էին միջազգային չափազանց կարևոր գծի փոփոխություն Միացյալ Նահանգներում, այսինքն Միացյալ Նահանգների քաղաքականությունը անցյալ 4 տարիներին դարձավ մեկուսացողական, Միացյալ Նահանգները դադարեց մասնակցել մեծ հաշվով միջազգային հարաբերություններին, եւ եթե մասնակցում էր, ապա մասնակցում էր գրեթե գերազանցապես
միայն ու միայն չաշված Հյուսեին Կորեայի հետ այսպես ձևական խաղը կարճաժամկետ որն անարդյունավետ եղավ, մասնակցում էր միջին արևելքում կամ մերձավոր արևելքում Իսրայելի հետ կապված հարցերին, որովհետև այդտեղ Թրամփի ընտանիքը ուներ անձնական շահեր, անձնական հետաքրքրություններ, նաև Թրամփի կապերը անձամբ Իսրայելի ղեկավարի հետ շատ մերձ էին ի տարբերություն նախորդ վարչակազմի։ Հիմա այս մեկուսացվածությունը ուղղակի ազդեցություն ունեցավ Հայաստանի վրա, եւ սրա մասին Հայաստանում չեն խոսում, չեն խոսում շատ բաց պատճառով, որովհետեւ Հայաստանի պաշտոնական առումով դաշնակից Ռուսաստանը Միացյալ Նահանգների արք հակառակորդն է, այսինքն գլխավոր հակառակորդ է համարում իրեն Միացյալ Նահանգներին, եւ պետք է Միացյալ Նահանգների վրա բարդի այն մեղքերը, որոնք ընդհանրապես Միացյալ Նահանգների մեջ են, հատկապես հայերի համար, հայերի աչքերում Հայաստանում։ Եվ մենք չենք հասկանում հայաստանյան հասարակությունում, որ չնայած Միացյալ Նահանգների establishment-ը, այսինքն պետական ապարատը եւ ինստիտուտները անկախ նախագահից փորձեցին միջամտել սկանդինավյան խաղապահների խնդիրը առաջ բերելով, որոնք իրապես լինելու էին չեզոք եւ որոնք չէին ենթարկվելու որևէ շահերի, որոնք իրապես պահպանելու էին խաղաղությունը, այդ խնդիրը փոխանակ պաշտպանելու Հայաստանը մերժեց Միացյալ Նահանգների առաջարկը եւ պնդեց Փաշինյանի շուրթերը, որպեսզի գան ռուսները, բայց միաժամանակ Սպիտակ տան վարչակազմ, այսինքն Թրամփը, հավելյալ քայլեր չարեց, այսինքն դրսևորեց բացառիկ պասիվություն Հայաստանի հարցում։ Կրկնեմ, Միացյալ Նահանգների վարչական ապարատը իներցիայով տրադիցիայի փորձեց միջամտել հոգուտ Հայաստանի, որովհետև Ռուսաստանը այս կոնֆլիկտում ակնհայտորեն բացահայտ եւ անկեղծորեն բռնել էր պրո-ադրբեջանական դիրքորոշում։ Դա մենք տեսանք Ռուսաստանի ղեկավարության բազմաթիվ հայտարարություններից, որ Արցախը եւ արտագրված տարածքները Ադրբեջանի մաս են եւ չեն կարող մնալ Հայաստանի վերահսկողության տակ անժամկետ։ Այս պայմաններում անչափ կարեւոր է, որպեսզի հայ մոլի Թրամփիստները եւ Թրամփամոլները վերջապես հասկանան, կամ նրանք ովքեր տեղյակ չեն, որ Թրամփի մեկուսացականությունն է, այսինքն թքած ունենալը միջազգային հարաբերությունների վրա, Ռուսաստանի հետ հարաբերություններում իր երկրի շահերը պաշտպանելու վրա, որը կարող էր տվյալ Արցախի հարցում օգտակար լինել Հայաստանի համար, Հայաստանի համար ունեցավ ողբերգական հետևանքներ։ Թեև կրկնեմ, Թոմաս Օբրայանի հայտարարության, հատկապես Լոս Անջելեսում ունեցած բրիֆինգի ասելիսի ժամանակ հայտարարությունից երևում էր հստակ, որ Միացյալ Նահանգների ինստիտուցիոնալ համակարգը այնուամենայնիվ ջանքեր անում է, եւ դրանք չփսակվեցին հաջորդան, որտեղ Սպիտակ տանը նստած էր մեկը, որը անգամ Հայաստանի տեղը չգիտեր։ Հիմա ինչ վերաբերում է Բայդենին, դեմոկրատները, որոնց մեր հասարակության եւ ոչ միայն մեր ամերիկահայ մեր հայրենակիցների մի զգալի մի ծավալուն զանգված հիմա էլ նոր այսպես դավադրապաշտական տգետ մոդայով սկսել է կոչել գլոբալիստներ եւ տարբեր դավադրապաշտական էժանագին տեսություններ են հրապարակ նետում եւ այսպես պիտակավորում, պետք է հասկանան, որ տվյալ պարագայում նախ իրենք չգիտեն գլոբալիզմը ինչ է, եւ երբ ասում են գլոբալիստը, ես ասում եմ դու գիտես գլոբալիզմը ինչ է, պետք է հասկանան, որ տվյալ պարագայում, ուզում եմ ընդգծել, տվյալ նեղ կոնտեքստում եւ կրկնում եմ, նեղ կոնտեքստում Հայաստանի ամերիկյան գլոբալիզմը անչափ ձեռնտու է Հայաստանին, որովհետև դա նշանակում է միջամտություն Հայաստանի արտաքին քաղաքական իրավիճակին, ոչ թե մոտեցումներին կամ դիրքորոշմանը, այլ իրավիճակին, Հայաստանի շուրջ ստեղծված իրավիճակին, դա նշանակում է։ Եվ հիմա մենք դա տեսնում ենք Միսկի խմբի մասին հայտարարություններով, առայժմ Ֆրանսիան է կատարում, որովհետև Բայդենը դեռևս երթված նախագահ չէ, միայն ընտրյալ նախագահ է ընտրված։ Միացյալ Նահանգները սկսելու է քայլեր անել Ռուսաստանի դերը Արցախի տարածքում եւ ընդհանրապես հայ-ադրբեջանական կոնֆլիկտում նվազեցնելու ուղղությամբ։ Այդ համատեքստում նախ եւ առաջ փորձել են արվելու սիրաշահել Հայաստանին։ Դա անհնար է լինելու անել Փաշինյանի օրոք, որովհետև Փաշինյանը իմ անձնական խորին համոզմամբ վաճառված է Ադրբեջանի եւ Թուրքիային հանդիսանում է գործակալ, եւ երկրորդ կատարում է Մոսկվայի բոլոր թելադրանքները, որոնք բխում են ռուս-թուրքական պայմանավորվածությունների շահերից եւ այդ ծիրից։ Հետևաբար Միացյալ Նահանգները փորձեր անելու է, դրանք սկզբնական շրջանում արդյունավետ չեն լինելու։ Հետո կախված նրանից, թե ովքեր կլինեն իշխանության, եթե լինի 17-ը, ապա դա անշուշտ լինելու է պապից ավելի կաթոլիկ, այսինքն Մոսկվայի շահերը շատ ավելի պաշտպանող, քան ինքը Մոսկվան իշխանություն,
այդ պարագայում իհարկե բացառված չէ, որ ամերիկյան վարչակազմի վերաբերմունքը դառնա բացասական Հայաստանի նկատմամբ, որովհետև ուղղակի պարզ լեզվով ասած ձերք քաշեն եւ ասեն դուք չեք ուզում մենք օգնենք, ուրեմն կներեք չենք կարող օգնել, մենք կհետապնդենք այլ շահեր։ Ես այս շատ հնարավոր սցենար է, սրա մասին պետք է նույնպես խոսենք։ Բայց եթե եղավ ազգային իշխանություն, որը ոչ թե եղավ հակառուսական, որը ոչ թե եղավ ռուսաֆոբ, այլ հասկացավ Ռուսաստանի շահերը իրավիճակում եւ հասկացավ, որ Հայաստանի շահերը Ադրբեջանի հետ ռուս-ադրբեջանական հարաբերությունները, ռուս-թուրքական հարաբերությունների հետ անհամատեղելի են, եւ գոնե այդ կոնտեքստում պետք է վարել լիովին անկախ քաղաքականություն, ապա Միացյալ Նահանգների դերակատարումը կարող է լինել հսկայական։ Եվ այն հայերը, որոնք տգիտաբար կամ միամտոր են, մեղադրում էին արևմուտքին, թե ինչու չեք խառնվում, մեզ կոտորում են, տեսեք, մեզ հաղթում են, պետք է այդ հարցը նախուղեին Ռուսաստանին, որ 44 օր չխառնվեց, եւ երկրորդ հերթին պետք է հասկանան, որ եթե դու վանում ես անընդհատ, եթե դու ասում ես ինձ քո օգնությունը պետք չի, գնա հեռու, եւ մյուս կողմից կա իզոլյացիոնիստ իշխանություն միացանակներում, որը շատ չի էլ ձգտում ինչ որ բան անել, ձգտում է, բայց շատ չի ձգտում, այդ պարագայում դու որևէ ակնկալիք չպետք է ունենաս։ Հիմա գալիս է իշխանություն, որն արդեն արել է մի շարք քայլեր, ընդ որում մերձավոր արևելքի հարցերով հանձնակատար կամ քարտուղար է նշանակել պետք քարտուղարության ազգային անվտանգության խորհրդի պատասխանատու է նշանակել մերձավոր արևելքի հարցերով իջին արևելքի ՄԳԿ-ին, որը ընդգծված հակաթուրք է եւ Անկարայի կողմից դիտարկվում է որպես քաղաքական լրջագույն թշնամի Վաշինգտոնում եւ անչափ մեծ անհանգստություն է առաջացրել։ Այս բոլոր քայլերը ցույց են տալիս, որ Հայաստանը ունի բոլոր շանսերը բալանսի վերել իր հարաբերությունները թե Ռուսաստանի եւ թե Միացյալ Նահանգների հետ եւ ձեռք բերել լուրջ դաշնակից հայ-թուրքական հայ-ադրբեջանական հակամարտության մեջ։ Ինչ կլինի, ավարտեմ ուղակի, ինչ կլինի, ես չեմ կարող ասել, բայց ես հույսեր չունեմ, որ Հայաստանում կտիրի խելամտություն եւ հայերը կհասկանան իրենց շահերը, եւ ես հույսեր չունեմ, որ այս բացառիկ հնարավորությունը, որ հիմա ստեղծվել է Հայաստանի համար, Հայաստանը կօգտագործի հոգուտ իրեն։ Պարոն քաղաքագետներ, շատ լավ է, որ մենք հնարավորություն ունենք, բայց Հայաստանում կարծես թե Աթի իշխանական մակարդակում, թե առնվազն ժողովրդի գիտակցական մակարդակում, գիտակցություն ոյած օգնություն ապետ, եր այդ օգնությունը Ռուսաստանից չի լինելու, ես կարծես թե չեմ զգում։ Հիմա մենք ոչ կարող ենք իրավիճակ փոխել, եթե մարդը ակնհայտորեն սուզվում է, բայց փոխանակ օգնության կանչի, ինքը ուղղակի սիրով սուզվում է, ես կարող եմ քիչ չափազանցում, բայց ինքը հստակ չի հասկանում ինչ են իրանից վիճակից փրկել։ Ահա նույն ճուղից բռնել, որը քեզ սխումա ներքև, մտածելով որ դու բռնել ես քեզ բռնել, խելամիտ չի։ Միգուցե կարիքա ճուղը թողել ուղղակի։ Երևի այս հարցը ես փորձեմ կապել նախորդ հարցի հետ, հա, ու տենց միասին պատասխանել։ Օրինակ Թրամփի հետ կապված իրադարձությունները ցույց տվեցին մեզ, որ ինչքան կարևոր է ոչ թե անհատը, թե ով է նախագահ, այլ ինչքան կարևոր են ինստիտուտները կամ կառույցները կամ պետական համակարգը ամբողջությամբ վերծրած։ Այսինքն, երբ որ Հայաստանում ենք խոսում ենք, որ նույն 18 թվականի հեղափոխության ժամանակ շատերն էին չէ ընդգծում, որ անհատի ընտրությունը էլի սխալ տեղ է տանելու, մենք դրա փորձ ունենք, բայց մարդիկ էլի գնում էին դրա հետևից։ Իսկ կառուցված համակարգ ունենալու դեպքում անհատների բացասական, հա, սխալները, նեգատիվ հետևանքները ազգի համար, երկրի համար լինելու են մինիմալ, եթե ոչ ամբողջությամբ վերանալու են։ Այսինքն մեր ընդայել հիմա կապեմ ձեր հարցի հետ, թե որն է մեր դուրս գալու ուղին, ելքը, հա, մեր ճանապարհը, որով կարող ենք այս բացասական վիճակից, հա, մենք հիմա զրոյի վիճակում էլ չենք, մենք զրոյից ներքև վիճակում ենք, զրո վիճակի գալու միակ, նույն միակ չասեմ, բայց իմ համար տեսանելի, հա, հիմնական ճանապարհը նա է, որ պետք է կենտրոնանան ուժերը, այսինքն ովքեր որ հավակնում են որոշակի գործողություններ կատարել, նրանք պետք է միավորվեն ընդհանուր ծրագրի, այնպիսի ծրագրի շուրջ, որի արդյունքում ձևավորվելու է այդ պետական համակարգը, այն կառուցվածքը, որը որ թույլ չի տա, որտեղ տեսեք շատերը ասում են թող վարչապետը լինի մի անձ,
որը հետո խոստանա, որ չի մասնակցել։ Այս ամեն ինչին չի են անում, որտեվ բոլորը մտավախություն են, չէ՞, մեկը գա, հետո, բայց իրականում տեղ չի լուծում, լուծումը նրա մեջ է, որ ովքեր որ համաձայնվելու են գալու, այդ համաձայնությունը պետք է լինի երկիրը դուրս բերել այդ ճանապարհով, երկրի պետական համակարգը կառուցելու ճանապարհով։ Իսկ դա նշանակում է մարակրգիտ մտածված ծրագիր, մարակրգիտ մտածված քայլեր, մասնագետների ներգրավում եւ հետո նոր քաղաքական լուծում, որպեսզի քաղաքական լուծումը էլի չդառնա հերթական աֆյորան կամ ինչ-ինչ ասեմ քաղաքական անդիլանելի վիճակը, ինչպիսին որ մենք հիմա ենք գտնվում։ Հասկանալի է։ Պարոն Թերթյան, դուք ինչ կասեք։ Կապված մասնավորապես այն հարցի է, թե ինչու է Հայաստանը շարունակում կարճաց մնալ այն ճյուղից, որ ինչպես դուք նկատեցիք, այդ ռուսական ճյուղից։ Սա բնականաբար շատ ավելի խորքային եւ համակարգային խնդիր է, եթե երկրում կա մի էլիտա որոշում ընդունող, որը խորին համոզմամբ ռուսական դրածոների համախումբ է եւ որը օգտագործելով ողջ տեղեկատվական ռեսուրսները, այսինքն ողջ պետական ռոպագանդան ուղում է նրան, որ հասարակության մեջ ստեղծում մի այսպես իրականություն, որում Ռուսաստանը ներկայացվում է որպես Հայաստանի քրկիչ, թուրք-ադրբեջանական այդ թշնամական միջավայրում եւ որպես գլխավոր, չգիտեմ, դաշնակից։ Եվ իհարկե նաեւ այդ պատմության չիմացությունը հասարակական լայն զանգվածներին այստեղ չի կարելի մեղադրել, քանի որ կա եւ տգիտություն եւ իրազեկվածության պակաս եւ պատմության չիմացություն, տարբեր քարոշչամեքենաների ազդեցություններին ենթարկվելու միտում եւ օգտվելով այդ ընդհանուր այդ իրավիճակից, այդ ռուսական դերասոնները կարողանում են իրենց օրակարգը առաջ տանել եւ նրանք սպասարկում են ոչ թե Հայաստանի ազգային շահերը, այսինքն այսօր բացառությամբ երևի թե ազգային բևեռի, ես Հայաստանում մնացած բոլոր ուժերին համարում եմ կամ գիտակցված կամ ակամա ռուսական ծրագրերին եւ շահերին սպասարկող ուժեր, եւ նրանց համար ելակետայինը ոչ թե Հայաստանի ազգային շահերն են, ինչը պարոն Մարտիրոսյանը շատ լավ նշեց, որ իրոք կա պատմական հնարավորություն օգտվել դրանից, բայց նրանց համար ելակետային, ինչպես որ եղել է նաև նախորդ տարիների ընթացքում, նախորդ նախագահների օրոք, ռուսական շահերին սպասարկելն է, կայսրության շահերին սպասարկելն է, եւ դրա համար հասարակական այս վիճակն էլ հասարակության մոտ ռեալ, այսինքն այդ իրազեկվածության պակասը դրա հնարավորությունը տալիս է, որ նրանք կարողանան իրենց այդ օրակարգը առաջ տանել, եւ արդյունքում իրոք մենք կործնում ենք հնարավորությունը աշխարհակաղակական տարբեր զարգացումներում Հայաստանի ազգային շահերին համապատասխան որոշումներ եւ քայլեր կատարելու։ Իսկ ինչպես սրադեմ պայքարել, բնականաբար սա շատ մեծ ռեսուրսներ է պահանջում, բայց նաեւ պարոն Գրիգորյանի հետ ենք շատ զրույցներ ունեցել, որ տարբեր հարթակներ օգտագործելով իրոք ազգային այս ազգային ուժերին միավորելով եւ մի կոմից տեղեկատվական արշավ, մյուս կոմից նաեւ ֆինանսական ռեսուրսներ կուտակելով եւ դա նպատակային ծառայեցնելով ազգային օրակարգը առաջ տանելու, հնարավոր կլինի որոշակի օրեն այս միտումների դեմ նառնել։ Այսօր ես գլխավոր խնդիրը համարում եմ հենց այս տգիտության անիրազեկվածության դեմ պայքարը, այսինքն պայքարը, որ հասարակությունը հստակ ախտորոշի, հասկանա, թե որտեղ են մեր խնդիրները։ Միջև հասարակությունը դա չի հասկանում, չկա հանրային պահանջ որոշակի արտաքին քաղաքական կամ ավելի լայն քաղաքական քայլեր կատարելու, էլիտաները իրենց նեղ խմբակային շահերն են սպասարկելու, եւ այդտեղ որևիցե մեկը չի կարողանալու նրանց վրա ճնշում գործադրել եւ նրանց որոշումների գործողությունների վրա ազդել։ Պարոն Մարտիրոսյան, դուք ինչ ասեք։ Եթե կարելի է, ես մի բան էլի, ես հարցը չկարողացա հիշել, լրիվ այդ ռուսական պահի ասեմ, այսինքն ես որ խոսում էի պետական համակարգ, հա, establishment կամ կայացած պետական
ստրուկտուրաներ ունենալու մասին, Ռուսաստանին երբևէ ձեռնտու չի լինելու, ու այս 32 տարին ձեռնտու չի եղել ու փաստենա, որ երբևէ ջանք չի գործադրվել այդ համակարգ ստեղծելու համար։ Այսինքն Արամը երբ պատասխանում էր այդ հարցին, ես ուզում եմ նաև ըտեղել մի հատ ընդհանուր կառուցվածքը հասկանալի լինի մեր ունկնդիրների համար, որ այդ ամեն ինչը այդ փոխկապակցված է, Ռուսաստանը չի ուզելու, որ դու ունաս establishment, եթե դու չունենաս կայացած քաղաքական համակարգ, պետական համակարգ, իրան ավելի հեշտ է լինելու Լևոնից հետո բերել Քոչարյան, Քոչարյանից հետո Սերժ, Սերժից հետո Նիկոլ ու դրանով կառավարել գաղութը, որովհետև մենք գաղութ ենք, ռուսական գաղութ, իսկ ռուսական գաղութը պետք է կառավարվի գաղութը, գաղութում նշանակված հա կառավարիչ միջոցով, այդտեղ establishment չի կարող ուղղակի լինել։ Դրա համար դա էլ հենց պատասխանում է հարցին, ինչի ռուսական այդ ճյուղը անհնար է ռուսական ճյուղի վրա ինչ-որ բան կորտել, այդ ճյուղը իրեությամբ հակասում է ազգային պետություն ունենալու իմաստին, որովհետև գաղութ ու ազգային պետություն չեն կարա իրար հետ լինել, իսկ ռուսաստանին պետք չի ազգային պետություն, ու պատմությունը դա ապացուցում է։ Պարոն Մարտիրոսյան, դուք ինչ կասեք։ Ձեր հարցը ուզում եմ կրկնել, քանի որ իմ գործընկերները խոսեցին եւ որպեսի հարցը չմոռացվի դիտողի համար, հետեւյալներ, թե ինչ անել, եթե մեկը սուզվում է եւ չի ուզում փրկվել։ Դուք տալիս եք սարսափելի բարդ հարց, որովհետեւ այդտեղ արդեն գործիքակազմը մնում է անչափ սահմանափակ։ Ես դեպ գիտեմ, երբ մեկի բաղական ստապ մտածող մարդու ընկերը երկար տարիներ ալկոհոլիզմով էր տարապում, շատ լավ մարդ էր ալկոհոլիզմով տարապողը, եւ այդ ընկերը ամեն ինչ արեց, որպեսզի փրկի, բայց մարդը չէր հիվանդանոցից դուրս էր գալիս, չէր գնում ռիհաբ եւ այլն եւ այլն, եւ վերջում ընկերը ուղակի խաչ քաշեց եւ գնաց, եւ այդ մարդը մահացավ, եւ ասես դա իր ընտրությունն է, ինքը որոշել է մեռնել, ինչ կարող եմ անել, եթե շարունակում է խմել։ Հիմա մենք շատ նման ենք այդ իրավիճակին որպես ժողովուրդ եւ նաեւ որպես ազգ, մեկ տարբերությամբ, որ խաչ քաշել, ձեռք թափ տալ մենք չենք կարող։ Շատերս ունենում ենք ծայրահեղ հուսահատության պահեր, տեսնելով թե ինչպես ենք մենք մեզ դրսևորում, բայց մենք շատ այլ իրավիճակում ենք գտնում, որովհետև չենք կարող ազգի եւ ժողովրդի վրա խաչ քաշել եւ գնալ։ Հիմա ինչու է ստեղծվել այս իրավիճակը, նախ որպեսզի հասկանանք ինչպես դրա դեմ պայքարել, պիտի աղբյուրը հասկանանք, պիտի ախտորոշենք հիվանդությունը։ Ինչից է սկսվել մեր ճակերտների մեջ ալկոհոլիզմը։ Պիտի հասկանանք եւ արձանագրենք մի շատ կարեւոր բան։ Ռուսաստանը բավական խելացի պետական մեքենա ունի, ոչ թե ինստիտուտներ, այլ մեքենա, որոնցից ամենախելացին եւ ամենահզորներից մեկը դա հատուկ ծառայությունների մեքենան է, որը ունի ռոպագանդիստական լրջագույն ավանդույթներ դեռևս վաղ խորհրդային շրջանից, ամենավաղ խորհրդային շրջանից, դեռևս Լենինի ժամանակներից, անմիջապես այդ հեղափոխական։ Եվ այդ ռոպագանդիստական մեքենան փակ երկրի, փակ խորհրդային միության պայմաններում շատ արդյունավետորեն կառավարել է խորհրդային ժողովուրդների միտքը եւ վարժեցրել ռոպագանդաներին զոհ գնալուն։ Հատկապես թիրախային աշխատվել են այն ժողովուրդների վրա, խորհրդային միության, որոնք, ես մի քիչ հեռից եմ գալիս, որպեսզի հստակ լինի իմ տեսակետը, որոնք տարբեր են սլավոնական էթնոսներից եւ բավական բարդ աշխարհակաղակական պատմություն են ունեցել եւ դիրքում էին գտնվում։ Եվ հատկապես այդպես աշխատվել է հայ ժողովրդի հետ։ Այս համատեքստում պատահական չի, որ օրինակ խորհրդային վերջին տասնամյակների ընթացքում էր կամ խորհրդային շրջանի կեսից ավելի շուտ, որ հայերի մեջ սկսվեց հակահրեականություն ներծծվել եւ դա հատուկ արվեց Ռուսաստանից, որպեսզի մերձեցում տեղի չունենա Իսրայելի հետ, որ այլևս ամերիկյան եւ հրեաների հետ, որ այլևս ամերիկյան դաշնակից պետություն էր, որովհետեւ ցեղասպանության ընդհանրության հիմքի վրա հայ ժողովուրդը սկզբնական շրջանում զգում էր բավական մերձավորություն հրեաների հետ, եւ այդտեղից սկսվեց հայկական հակասեմիտիզմը, որը տեսնում ենք, որ հիմա խանգարում է Հայաստանին վարելու
իմաստուն եւ հավասարակշիռ քաղաքականություն, թեև այդպիսի քաղաքականություն կվարեն այդպիսի լիդերները չենք ունեցել այդպիսի լիդերներ երբեւե, բայց տեսականորեն դա խանգարում է հայկական կողմից, իհարկե իսրայելական կողմից էլ քայլեր կան, որոնք խանգարում են իսրայելի իշխանությունների, բայց ես հիմնական մեղքը դարձյալ տեսնում եմ հայկական ճամբարում, որովհետեւ որոշ մտածումներ թույլ չեն տալիս իսրայելի հետ այդպիսի հարաբերություններ հաստատել, որպեսզի դա անգլենով ասած mitigate անի, այսինքն չեզոքացնի իսրայելա-ադրբեջանական բարեկամությունը կամ մի քիչ բալանսի բերի։ Բայց սա այլ թեմա է։ Հիմա ռոպագանդան տարիներ շարունակ աշխատել է ռուսական եւ աշխատել է շատ բարձր մակարդակի։ Վերջին երկու տասնամյակների ընթացքում ռոպագանդիստական պայքարը եւ ծրագրերը Ռուսաստանի ավելի նոր թափ հավաքեցին։ Եվ հայտնի է, որ այսօր անգամ տեղեկատվական տեխնոլոգիաների դաշտում ոչ թե զարգացումների, այլ օրինակ hacking-ի, այսինքն ինտերնետահենության, տարբեր online արշավներ, քարոշչական արշավներ կազմակերպելու հարցում Ռուսաստանը համար մեկն է աշխարհում, անգերազանցելի է։ Եվ պատահական չի, որ ամերիկյան նախորդ ընտրությունների ժամանակ իրականում տեղի էր ունեցել միջամտություն զուտ քարոզ արշավի տեսքով, այսինքն Ռուսաստանը չափազանց խելացի գործիքակազմով եւ գործիքներով հիմնականում Facebook-ում, Twitter-ում եւ Instagram-ում վարել էր հստակ Trump-ամետ գիծ եւ ամերիկացիներին համոզել էր, որ դա ամերիկյան տեղեկատվություն է։ Եվ այս համատեքստում է նաե, որ շատ դավադրությունների տեսություններ, որոնք անգամ ԱՄՆ-ում են տարածվում, օրինակ Trump-իսների շրջանում, նրանք սկիզբ են առնում Ռուսաստանում։ Դեզինֆորմացիան, ապա տեղեկատվությունը եւ դավադրությունների տեսությունները դա շատ լուրջ զենք եւ գործիք է, որի լավագույն կիրառողն այսօր աշխարհում անհերքելիորեն եւ անվիճելիորեն Ռուսաստանն է, եւ սրա համար պետք է ուղղակի արժանին մատուցել Ռուսաստանին, որիցի պրոֆեսիոնալ գործ են անում։ Պատկերացրեք, եթե Միացյալ Նահանգներում հասարակական որոշակի կարծիք կարող է ձևավորել ռուսական ռոպագանդիստական մեխենան, այն ինչ կարող է անել Հայաստանը։ Եվ Հայաստանում տասնամյակներ շարունակ, 30 տարի շարունակ, հատկապես տեղական տեղապահ իշխանությունների ձեռամբ, այդ թվում նաև սրա ազգային դավաճանի իշխանության ձեռամբ, այդ թեզերը շատ լայն տարածում են ստացել։ Հիմա արդեն ուղղակի անկախ տարբերակով դրան գալիս են Հայաստան։ Եվ Հայաստանում կա այսպիսի մտայնություն, օրինակ, որ իհարկե Նիկոլ Փաշինյանին հերացնելու կոնտեքստում է ասվում, բայց ամենևին ազգային եւ խելացի մոտեցում չէ։ Օրինակ, եթե պիտի այսպես ավարտվեր, ապա մենք պիտի ուրեմն շուտ հանձնեինք տարածները, որ այսքան զոհեր չունենանք։ Եվ ոչ ոք չի խոսում, որ ուղղակի պիտի դավաճանությունի սկզբանե տեղի ունենալ, կրվենք մինչև վերջ եւ մենք այսպես չենք պարտվելու երբեւե, եթե անգամ որոշ ավելի զոհեր ունենայինք, բայց ավելի լավ է, մենք ավելի զոհեր ունենայինք, քան այն տարածները կորցնեինք, որոնք անպայմանորեն հանգեցնելու են տասնապատիկ ավելի զոհերի եւ երկրի ոչնչացման, քան այն, եթե կունենայինք, եթե շարունակեին կռվել։ Բայց դա իհարկե հնարավոր է ազգային իշխանություններով։ Սա թեզերից մեկն է։ Մյուս թեզը, օրինակ, որ Բայդենը, ինչպես արդեն ասեցի, գլոբալիստ է, այսինքն մի ուժ, որը կարող է միջազգային ասպարեզում եւ Հայաստան-Ադրբեջան, Հայաստան-Թուրքիա հակամարտությունում հայամետ դիրքորոշում ընդունել, ելնելով ամերիկյան շահերից նախ եւ առաջ իհարկե, բայց այդ շահերը համընկնում են, որպեսզի այդ մարդուն վարչակազմը եւ ուժը եւ երկիրը վարկաբեկվի, նետվում է հրաապարակ գլոբալիստ Բայդեն արտահայտությունը, չգիտեմ, անգամ խելագար ձևով ասում են մանկապիղծ Բայդեն, հա, ինչ որ տեսանյութեր են տարածում, որտեղ այսպես պապիկի դիրքերից ելնելով համբուրում է երեխաների ճակատը կամ գլուխը, հա, այս եւ տեսնում եք արշավ, օրինակ Հայաստանի նախագահի դեմ, եւ սա նույնպես շատ հետաքրքիր բան է, ինչու է արշավ վարվում նախագահի դեմ։ Ես երբեւե նախագահի ֆանատը չեմ եղել, ես երբեւե իր գործելավոճը չեմ ընդունել եւ չեմ արդարացրել, բայց կոնկրետ այս իրավիճակում, հետ պատերազմական շրջանում նախագահ հանդես է գալիս շատ կառուցողական, առողջ մոտեցումներով եւ նաեւ պահանջում է հրաժարականը սրա, որը անչափ կարեւոր դիրքորոշում է եւ պետք է սատարել այս դիրքորոշումը։ Հիմա նախագահին հանում են անգլիական, չգիտեմ, շահերի սպասարկու, արքայազն Չարլզի գործակալ, ծիծաղելի հիմարագույն բաներ են ասում, ինչի համար, որպեսի Հայաստանին հանեն արևմուտքի դեմ Անգլիայի միջոցով, պլյուս, քանի որ նախագահը ակնհայտորեն իր համար արդեն որոշում է կայացրել, որ իր կախվածությունը Ռուսաստանից մեծ չէ, որտեվ երևի տարիքի հետ կապված խնդիրներ կան,
եւ ամբիցիաների հետ կապված խնդիրներ կան, արդեն այսինքն երևի ամբիցիաներ չկան կարծում եմ, ինքը անկախ է իրեն պահում եւ սկսվել է արշավ ներսից նախագահին մեղադրելու ամեն ինչի մեջ, փոխանակ հասկանալու, որ այդ մարդու այս կտրվածքով դիրքորոշումն է, որ միակ հայանպաստ եւ անկախ դիրքորոշումն է։ Ես ընդհակառակը նախագահին մեղադրում եմ հիմա ոչ շատ ագրեսիվության եւ ոչ շատ ակտիվության մեջ։ Ես կարծում եմ նա պիտի շատ ավելի կտրուկ հայտարարություններ անի։ Ես կարծում եմ, որ նա պիտի վարչապետին օրենքից դուրս հայտարարի։ Այս կոնտեքստում ի՞նչ անի ժողովուրդը հիմա։ Պետք է ժողովրդին մատուցել ճշմարտությունը, բայց դա Սիզիփոսյան աշխատանքի պես մի բան է։ Երբ դու ահռելի ժայռաբեկորը լեռնի վեր ես գլորում, ոչ թե վար, ոչ թե ներքև, այլ վերև։ Սա մի բան է, որը մենք անում ենք անընդհատ եւ ենթարկվում ենք ամենատարբեր հարցակումների։ Ես վստահ եմ, որ կեղծիքներ են տարածվելու մեզանից յուրաքանչյուրի հանդեպ, այդ թվում նաև ազգային ժողովրդական բևեռի, միակ ազգային ուժի հանդեպ։ Ես վստահ եմ, որ մարդկանց եւ անձերին վարկաբեկելու լուրջ արշավ է սկսվելու եւ ամեն կերպ փորձելու են մեսիջը կոտրելու համար մեսիջը բերողին, այսինքն սուրհանդակին ջարդել։ Պիտի սա անենք եւ պիտի ժողովուրդը գործի գցի իր դարավոր իմաստնության գործոնը եւ հասկանա որտեղ է իր շահը։ Մենք ամեն կերպ մեր խոսքով փորձում ենք օգնել դրան, դա առայժմ գրեթե որևէ արդյունք չի տալիս, որովհետեւ դու չես կարող ավտոմատով պայքարել բայրակտարների դեմ եւ սա նույն բանն է։ Մենք մեր խոսքով պայքարում ենք ահռելի ռոպագանդիստական մեխենայի, մեդիա ռեսուրսների եւ Հայաստանի պետական ապարատի կեղծ գաղափարների դեմ։ Ուրիշ ինչ պետք է անել, ես չգիտեմ, մարդիկ պետք է իրենց վրա աշխատեն։ Իմ գործընկերները ասացին, որ կա տգիտություն, գիտեք, եթե մարդը մի բան չգիտի, ամոթ չէ, բայց ամոթ է չսովորել եւ չիմանալ եւ չլսել եւ ականջալուր չլինել։ Ամոթ է տգետ ոչ թե լինել, այլ տգետ մնալը։ Եվ եթե դու տգետ ես մնում, դա արդեն շատ մեծ թերություն եւ բացական կողմ է։ Այստեղ մենք շատ լուրջ աշխատանք ունենք անելու։ Բանն է քաղաքագետներ, տեսեք, ես քաղաքագետ չեմ, ես վերլուծաբան չեմ։ Ես համես երաժիշտ եմ, շատ եմ պատտվել աշխարհով մեկ։ Աշխարհով մեկ մի բան կա ընդհանուր մարդկանց մեջ, դա բարեկեցության ձգտումն է, եւ դրան հասնելու ձևերն են տարբեր ընդհանուր, հա՞։ Նայեք, այս պատույտները եւ անալիզի արդյունքում այս տարբեր քանակի երկրների մեջ ես ուզել եմ հասկանալ, որն է բանալի, որ ես երկիրը չունենալով ոչ մի ռեսուրս, արդեն ընդգծված, որի կես ռեսուրսը արդեն հարուստ լիներ, շատ բարեկեցիկ կյանք ունեն, ընդ որում թոշակների մակարդակի վրա արդյունք գործելը շատ բարձր է եղել, սոցիալական ապահովության վրա, կրթության իրավունքի հնարավորությունների մասն է խոսքը։ Ինչպես, որ երկրի մասն է խոսքը։ Ես հիմա կասեմ, շատ երկրներ, որոնք չունեն այս հնարավորությունները, կա իսկ շատ երկրներ, որոնք այդ ռեսուրսներն ունեն, օրինակ ասենք նույնը, դեկուս Ադրբեջանը, դեկուս Ռուսաստանը, Հայաստանը քիչ ռեսուրս ունի, չկան այդ հնարավորությունը, այդ միջին շերտը չկա, ապահովություն, ապահովություն մարդիկ չունեն եւ վիճակը շատ ցածր է կենցաղային մակարդակի։ Ես եկել եմ եզակացության, որ դրա հիմքը միակ պատճառը դա համակարգն է։ Ստե մի հատ կա անգլոսաքսական համակարգ, եթե վերցնենք այդպես ասենք, արևմտյան համակարգ եւ ռուսական համակարգ, այս չեկիստական համակարգ, կոռուպցիոն համակարգ։ Օրինակ, արևմտյան համակարգում դու քծնելով, լինելով անգրագետ, կատարել կներեք իդիոտ, դու չես կարող կարիերա անել, ինձ չեմ խոսում հարուստ ապրելու մասին։ Բայց դու ուտերի կարող ես եւ պարտավոր ես այդպես լինել, որ դու ասենք հայկական, ռուսական, ադրբեջանական միջավայրում դու հայտնվես իշխանական ամենաբարձր օղակները։ Հիմա հարցը ինչին է վերաբերվում։ Դա իմ համոզմունքն է, որ մենք թողենք Հայաստանում ժողովրդի ոչ մի ռոպագանդա չանենք, ինքը որ կարծուածաձև է կընտրի, պարոն այդ, որ գիտության, հա, ճանապարհը բռնի լավ մասնագետ դառնալով կարիերայի, թե կատարել իդիոտ լինել, կամակատար, կծնող ու գնալ այդ ձևով վաստակեր կյանքի ապրուստը դառնալ, ասենք,
շիշ բռնող մակարդակի վրա, բայց ասենք մի ժամ։ Ոմե ժողովրդին ոչ մի բան չանել, ոչ մի քարոշ չանել, ինքը ո՞ր է կնքել։ Սա շատ կարևոր է իմ համար, որ ես իմանանք մեկ ինչի վրա կամ շանս ունենք աշխատելու, թե ձեռներս կարելի է տապտալ ասենց ու հաշտվել իրականության հետ։ Եվ հայկից սկսենք Գրիգորյան, ավելի չի խոսացել։ Պարոն Գրիգորյան, ինչ ասեք։ Վարդան ջան, շատ հետաքրքիր հարցա, իրականում ինքը մի քանի հարցա ու ինքը քաղաքական չի, ստան դա փիլիսոփայական հարցա։ Քաղաքագիտական է, օրինակ շատ տարբեր։ Ես կարծում եմ քաղաքագիտական վերաբերում։ Չէ, հեսա կասեմ, հեսա կբացատրեմ ինքի։ Մի վարքան ասեմ։ Տարբեր ազգերի մեջ, օրինակ հիմա ըստ ինստումը կհամաձայնենք, Հնդկաստանը ռեսուրսներով Հայաստանից ասենք ավելի թույլ չի, չէ՞, բնակչությամբ էլ ինքը միլիարդից ավել է, այսինքն ինքը ունի լրիվ պոտենցիալը, որ լինի Ամերիկա կամ զարգացած երկիր, ինքը մի միլիարդից ավել բնակչություն ունի, տարածքով տասնյակի, հինգյակի մեջ է, ինչ ասեմ, օվկիանոս ունի, ամեն ինչ ունի, որ վերցնես, հա, Ամերիկայից որ վերցնես, ոչ մի, ինչի ինքը Ամերիկա, ինչի նույնիսկ ինքը Կանադա չի, ինչի ինքը Ֆրանսիա չի։ Հիմա այնտեղ մարդիկ նայել եք դուք, տեսած կլինեք, տարբեր վիդեոներ կան իրանց կենցաղը, այսինքն կներեք ասեմ, այնտեղ կաստաների խնդիր կա, դա շատ լուրջ խնդիր է Ամերիկայի համար։ Չէ, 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 Հայաստանի համար։ Բայց ինքը համարվում է հզորագույն երկրներից մեկը այսօր։ Այնտեղ կաստաների խնդիր կա, որ զարգացմանը շատ խնդրում է դառնում։ Ձեր հարցը բան։ Ձեր հարցը ապրելու ձևի կենցաղի մասին էր։ Հիմա տեղ գալիս է Մարքսի թե Էնգելսի, չեմ հիշում, ում ասացներ, կեցությունն է պայմանավոր գիտակցություն, թե գիտակցություն կեցությունը։ Դա փիլիսոփայական մետագուն խնդիր է, այսինքն միանշանակ պատասխանը չկա, բայց եթե ելնենք նրանից, որ ես օրինակ գտնում եմ, որ գիտակցությունն է պայմանավորում կեցությունը, չնայած ինքը նաև ռեֆլեքսիվ հետել է ազդում, նշանակում է, որ ձեր հարցի պատասխանը հետևյալն է, այն մարդիկ են կամ այն ազգերը, ու եկեք ազգը մի հատ դարձնենք մարդու վրա, հա, մենք մարդիկ ծնվում են հավասար հնարավորություններով, ենթադրենք, մեկը հարուստ ընտանիքում, մեկը աղքատ, բայց մեկը սովորում է, մյուսը չի սովորում, մեկը ձգտում է բարեկեցության, մյուսը չի ձգտում, մեկը ձգտում է ինչ-որ մի գիտության, մյուսը չի ձգտում, այսինքն անհատական մակարդակում ոնց որ կան մարդկային տարբերություններ, նույն ձևի ազգերի մեջ կան, ինձ թվում է, որ դա գալիս է տվյալ ազգի հավաքական գիտակցությունից, այսինքն նրա մեջ գերիշխում են, քանի տոկոսն է գերիշխում ազգի մեջ, ինչի՞ ենք մենք սենց բաներ քրտնում, չէ՞, հակասություններ ազգի մեջ, ազգի մի մասը կարողա 10%-ը ուզում է մի զարգացման ուղի երկրի համար, 20%-ը մի զա, 50%-ը ի վերջո ազգը գնում է կամ երկիրային ուղղության, որը մեծամասնությունն է, այսինքն ես ինչի անհատականից սկսեցի, անհատական մակարդակում մենք ինչ ունենք, այստեղ գալիս ենք նաև Արամի ասածին, այսինքն ոնց ասում են, որ ծուտը գիտություն, բացական իմաստով չէ դա գիտություն, այսինքն չինֆորմացվածություն, չես սովորել, չես կարդացել, չես ուզում սովորես, չես ուզում կարդաս, չես ուզում լսես, չես ուզում զարգանաս, եթե մեծամասնությունը հասարակության այդ վիճակի մեջ է, այդ հասարակությունը չի գնալու, հասարակության մեջ զարգացման ձգտող մարդիկ լինելու են փոքրամասնություն, նրանք եղանակ տենց չեն փոխելու, նրանք կամ արտագաղթելու են, նույն Հնդկաստանից արտագաղթում են, ես գիտեմ մարդիկ Հնդկաստանից, որոնք արտագաղթել են զուտ կենցաղային պատճառով, օրինակ իրանց ավանդույթների, որովհետև իրանց հարսանիքը պետքա լինի պայմանավորված, եթե 21-րդ դարում Հնդկաստանի պես երկիրը չի կարողանում հաղթահարել իր այդ ավանդույթը, որի պատճառով մարդիկ գնում են, մեր մոտ էլ ուրիշ պատճառ կա արդյոք, մեր մոտ էլ չեն կարող հաղթահարենք, որ ընտրությունները չպետքա կեղծվեն, կաշտարք չպետքա լինի, հիմա հանդիկը այն չի կարող հաղթահարի, մենք էլ այն չենք կարող, գլոբալ որ վերցնենք, դա դուրս է գալիս, որ իմ դրամաբանությունը բերում է նրան, որ գիտակցությունը պայմանավորում կեցությունը անհատական մակարդակում, անհատներից կազմված հասարակությունն էլ նույն դրամաբանությամբ գնում է եւ կատարում է որոշակի որոշումներ ու ընտրում է իր ճակատագիրը։ Հիմա Հայաստանին ոչ մի բան չի խանգարում, որ ինքը լինի ժամանակակից արևմտյան արժեքներ կրող, ազգայինի հետ համադրված, հա, ոչ մեկ չի ասում հրաժարվի ազգային քո բաներից, բայց այսինքն ու ձեր ասածը, որ ասում եք ռուսականա կամ արևմտյան, այդքան էլ տենց չի, ռուսականից բացի կա արևելյան, կա արաբական աշխարհ, ամեն մեկն էլ ունի իր ուրույն բանով, որևէ մեկը չի ասում վերածրա ազգային քո առանձնահատկությունը ու դարի, բայց ես կառավարման համակարգի մասին եմ խոսում, այո ջան, ես կառավարման համակարգ, արաբական աշխարհում չկա կառավարման համակարգ, արաբական աշխարհում մեդիտատոն անգլոսաքսական կառավարման համակարգը, որ Կատար ու Դուբայ, ասենք, չգիտեմ, դա այնտեղ կար խառնուրդ համակարգը, որը ոչ էնա ինքը տեղական բաներին համաձայնեցված, օրինակ ինքը չի զարգանում,
Հա, միջին Ասիայում օրինակ ոչ ռուսականնա, ոչ արևմտյաննա, այնտեղ ժառանգապար չէ գնում, հա, իրանք ուզում են դաս։ Այսինքն, ուզում եմ ասեմ, ընդհանուր գծերով ես տենց եմ հարցին ամ, չգիտեմ որքանով պատասխանեցի, բայց հա, եթե պրակտիկ նայենք, հիմա Հայաստանում պետքա հայ հասարակության մեջ մեծանա այն մարդկանց տեսակարար կշիռը, որոնք ոչ որ ունեն հակվածություն դեպի գիտելիք, դեպի զարգացածություն, դեպի առաջընթաց, այսինքն ուզում են իրանց վիճակը լավանա, ոչ թե նույնը մնա, ոչ թե ասենք կաշառքով բացված չեն։ Այսինքն կողմը օկուպացված չի, եթե իրանց ուղեղը արդեն օկուպացված չլինի, իրանք ուզենան նաև ֆիզիկապես օկուպացված չլինեն, ու դա բնականաբար շղթաների իրար հետևից կբերի զարգացման։ Համար երևի Մարտիրոսյան Հայկի ասած տարբերակնա, մեր գործն է ասել, խոսել, նացածի գործն է գրել, ելույթ ունենալ եւ այլն, իսկ նացածի գործն էլ արդեն իրանց հնարավորության սահմաններում ինքնակրթվեն։ Ես կարծում եմ պատմության դասերը պետքա, ես մի հատ օրինակ բերեմ, ես հանրային հերոստատեսությունը շատ կարևոր է այս հարցի մեջ, այսինքն ազգային պետության, ընդհանրապես նորմալ պետության մեջ հանրային հերոստատեսությունը, շատերին կարող է թվա ԱՄՆ-ում չկա հանրային հերոստատեսություն, բայց ԱՄՆ-ում կա հանրային հերոստատեսություն, հանրային հերոստատեսությունը ցույց են տալիս միայն գիտությանը վերաբերող, հա ու պատմությանը վերաբերող դոկումենտալ նյութեր, այսինքն դրանով որևէ երկիր չպետք է ուզենա, որ իր հասարակությունը լինի անմակարդակ, անգրագետ, տգետ։ Եթե դա ազգային պետության լրատվությունը, Հայկ, նաև ամենավորակյալ լրատվությունը PBS-ի, այո, News Hour-ը։ Բայց ուզում եմ ասեմ, մեծամասն PBS-ը նախատեսված է public հանրային հերոստատությունը տրամադրել ժամանակակից, այսօր խիստ կասկածում եմ, որ Հայաստանի բնակչության քանի տոկոսն է տեղեկացված այն գիտելիքներից, որը այսօր միջին վիճակագրական ամերիկացին կարող է միացնի անվճար հանրային հերոստատությամբ նաի, այսինքն դա շատ մեծ լուրջ խնդիր է, այդ ամենը պետք է հայրեն թարգմանվի, մատուցվի, բացատրվի, որովհետև նորից եմ ասում, գիտակցությունը կբերի կեցության, այսինքն գիտակցությունը պետք է փոխվի, որ այդ մարդը ուզենա իր առօրյան փոխը, եթե իր գիտակցությունը չփոխվի, իր առօրյան չի փոխի, իր առօրյան ինքը համարում է դա ամենալավն է այս պահին ինչ կա։ Պարոն Տերզյան, դուք ինչ կասեք։ Իրականում բնականաբար շատ բազմաշերտ հարց է, բայց եթե փորձենք ավելի ընդհանրական առադառնալ, այստեղ շատ գործոններ կան, գործոններից մեկը երևի թե եւ ընդհանուր մշակույթն է, եւ մասնավորապես քաղաքական մշակույթը։ Այ ամերիկյան հայտնի քաղաքագետ Ալմոնդը, երբ որ փորձում էր քաղաքական մշակույթը դասակարգել մայրցամաքային եվրոպական, անգլոսաքսոնական, արևելյան պատրիարխալ տարբեր տիպերը առանձնացնում, օրինակ ասում էր, ինչն է հենց անգլոսաքսոնական մշակույթի այդ սպეციფიկան, որ դա հոմոգեն է եւ կոնֆլիկտային չէ, եւ այստեղ կա այդ իրոք համակարգի արժեքների, սկզբունքների, ինստիտուտների այդ կայունությունը, որոնք անհատներից ավելի վերանձնային, այսինքն երևույթներ են, եւ կա արևելյան ավելի կոնֆլիկտային, անձնավորված, ավելի այսպես հախուռն համակարգ, որը եւս Հայաստանում բնականաբար գերիշխող է, եւ այստեղ գիտեք ընդհանրապես, եթե ես միշտ օրինակ հարցեր եմ, ոչ մոտ հարցեր են առաջացել, ասեմ, հայ Հայաստանը եւ Պարսկաստանը եղել են հարևան պետություններ, Հայաստանը ոչ տարածքով է զիջել, ոչ զորությամբ։ Ինչպես է ստացվել, որ Պարսկաստանը երբևից է չի կործրել իր պետականությունը, իսկ Հայաստանը հայտնվել է նման աննախանձելի իրավիճակում, եւ այդտեղ արդեն տեսնում ես նույն արշակունիների օրոք, ինչպես գիտակցաբար հրաժարվեցին պետականությունից, Բաղրատունյաց Հայաստանում, այսինքն շատ խնդիրներ գալիս են նաեւ երևի թե պետականամետության պակասից, պետականամետ մտածողությունից եւ այդ ինդիվիդուալիզմի մեր մշակույթի երևի թե ինչ որ առումով իհարկե կան նաեւ կոլեկտիվիզմի դրսևորումներ, բայց եթե խոսքը գնում է պետական հարցերին, ազգային հարցերին, մենք ավելի շատ ինդիվիդուալիստ ենք եւ յուրաքանչյուրը ավելի շատ մտածում է իր ներազնային, քան թե պետական շահերի մասին, եթե ավելի այսպես ընդհանրական նայենք, իրոք մեզ մոտ այդ պետական մտածողության պակասը շատ է, շատ բացասաբար է ազդում, եւ արժեքները իրոք այնպես է ստացվել, այ հաճախ ինձ համար շատ վիրավորական է, երբ որ հզոր մշակույթ ունեցող հայ ազգին ասում են առևտրական ազգ,
Եվ դա իր հերթին նաև բերում է որոշակի արժե համակարգ, այսինքն որ արժեքներն են մեզ մոտ սկսում գնահատվել։ Ինձ համար օրինակ շատ էլի անհասկանալի անընդունելի է, թե ինչպես կարելի է շուստրիությունը, այսպես ասած, համարել արժեք, խորամանկությունը։ Մարդ չի կարող, գիտեք, օրվա կեսը բարոյական լինել, օրվա կեսը անբարոյական։ Եթե դու խորամանկությունը համարում ես արժեք եւ դրա չափանիշով ընտրում ես առաջնորդ, ապա նա նման խորամանկաբար նաև իր սեփական ժողովրդին նման աննախանձելի վիճակում կդնի, ինչը որ հիմա մենք տեսնում ենք, հա։ Այսինքն կա նաև իրոք արժեքների խեղաթուրվածություն եւ արժեքային որոշակի, հա, այդպես դեգրադացիա, որը էլի պատմականորեն պետության պակասով ձևավորվել է եւ այս ռուսական ուղեծերում ավելի է հասկանում այդ խնդիրները։ Եվ ամենակարևորը դրա մասին, ինչի մասին ես շատ եմ խոսել, ազգային այդ էլիտայի պակասը, ազգային եւ ազգային մտավորական էլիտայի, որը ելակետային համարի ազգային շահերը հասարակության մեջ, իհարկե խոսքը այստեղ ավելի շատ մտավորական էլիտայի մասն է, ունենա այդ կշիռը, հեղինակությունը եւ այդ ուժը հասարակությանը իր հետեւից տանելու ճիշտ արժեքներ ձևավորելու, համազգային ինչ-որ գաղափարներ, նպատակներ ուրվագծելու եւ հասարակությանը ուղղորդելու հա նպատակային գործողությունների։ Մենք տեսնում ենք, որ իրոք այստեղ կան իհարկե առանձին մտավորականներ, կան առանձին ազգային գործիչներ, սակայն որպես հավաքական ուժ, որը կարողանա ազդել հանրույթի վարքագծի եւ մտածելակերպի վրա, դա լուրջ խնդիր է։ Եվ պատահական չէ, որ ռուսները միշտ թիրախավորում են Գարեգին Նժդեհին եւ մյուս հայ այդ ազգային գործիչներին, որովհետեւ փորձում են այդ ազգային գաղափարը արժեզրկել, դրանց կոչել ֆաշիստներ, չգիտեմ, ընդ էլ նացիստներ, նացիոնալիստներ բացասական իմաստով, եւ արդյունքում դարձան այս ռոպագանդայի արդյունքում իրոք այդ խեղաթուրվածությունը ավելի է խորանում եւ ավելի է սաստկանում, դրա հակակշիռը, այսինքն են մարդիկ, որոնք պետքա դրա դեմ պայքարեն, չունեն համապատասխան կամ ռեսուրսներ, կամ չգիտեմ, ավելի իրենց անձնական գործերով զբաղված միգուցե ժամանակ չունեն, մի խոսքով այդ խնդիրները մնում են չլուծված։ Պարոն Մարտիրոսյան, շնորհակալություն։ Շատ լավ հարց է, ես իհարկե ամեն ինչ տեսնում եմ գաղափարական կոնտեքստում, դուք կադրը չեք փոխում, Վարդան։ Ոչինչ։ Ամեն ինչ տեսնում եմ գաղափարական կոնտեքստում, ինձ համար բանալին գտնում եմ գաղափարական դաշտում։ Ուզում եմ պատմական փոքրիկ էքսկուրս անել եւ որպեսզի հասկանանք, թե ինչու է այդպես եւ ինչ անել։ Եվրոպայում, հատկապես արևմտյան աշխարհում այսօրվա պատկերացումներով, միջին միջնադարում ամենաբարբարոս ժողովուրդները եւ պետությունները որոնք էին։ Սկանդինավները, ովքեր են այսօր աշխարհի ամենաբարեկեցիկ եւ ամենաքաղաքակիրթ ժողովուրդները, իհարկե սկանդինավները։ Ինչպես ստացվեց, որ միջին միջնադարից, ընդ որ մենք չենք խոսում վաղ միջնադարի մասին կամ նախապատմական ժամանակների մասին, չէ, բավական էսպես առաջացած ժամանակների մասին, միջին միջնադարում սկանդինավները ըստ էության ունեին մարդասպանների ջոկատներ եւ ապրում էին դրանով, որսորդներ էին եւ ձկնորսներ էին, նստում էին նավերը, գալիս էին Եվրոպա, սկսվեց Անգլիայից մինչեւ Ռուսաստան հասան, մորթում էին, թալանում էին, ոչնչացնում էին, այրում էին, հետ էին բերում Սկանդինավիա, ապրում էին։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ տեսնելով եվրոպական կյանքը, թալանելով եւ ոչնչացնելով, հասկացան, որ իրենք էլ են ուզում այդպիսի կյանք եւ հասկացան, որ թալանով եւ սպանդով չեն կարող այդպես ապրել։ Դա շատ լավ տերմին կա, sustainable չէ, այսինքն կայուն չէ։ Դա ինքն իրեն պահող համակարգ չի։ Այդ համակարգը չի կարող իրեն արդարացնել։ Ինչ արեցին, վերադարձան Սկանդինավիա, որոշեցին զբաղվել հողագործությամբ եւ առևտրով, որովհետեւ շատ էին ճամփորդել, ամենաշատ ճամփորդածները ռազմական կամպանիաների պատճառով հենց իրենք էին ծովով եւ հրաշալի նավագնացներ էին։
Եվ հասկացան, որ ընդհակառակը իրենք պիտի ոչ թե ռազմականացված գծով գնան, այլ գնան շատ ավելի քաղաքակրթված եւ փոխմբռնման ճանապարով։ Եվ այնքան կատարելագործվեցին դրանում, որ հասան այն կատարելությանը, որը ունեն այսօր։ Այսօր ես կարծում եմ բազմաթիվ չափորոշիչներով, եթե չասեմ բոլոր չափորոշիչներով գրեթե, իրենք առաջին տեղում են եւ իրենց ազգային նկարագիրը չեն կորցրել։ Գաղափարախոսություններ նաեւ, որ փոխեց հրեա ժողովրդի կյանքի առանցքը։ Ես ուզում եմ մենք հստակ մի բան արձանագրենք։ Հրեաները մինչև 20-րդ դարի սկզբները կամ մինչև 20-րդ դարի անգամ կեսերը, նախքան կեսերը, ապրում էին շատ դաժան չարքաշ կյանքով եւ ապրում էին այդպես հազարամյակներ շարունակ իրենց պետությունը կորցնելուց հետո, Երուսաղեմը Հռոմին ամբողջությամբ հանձնելուց հետո։ Եվ գիտենք, որ պոգրոմներ էին լինում, բաներ էին լինում, հրեաները ամենևին բարեկեցիկ չէին։ Եվ ընդամենը մեկ բարեկեցիկ ֆինանսական հրեական ընտանիքի եւ մեկ գաղափարախոսի Հերցլի շնորհիվ 19-րդ դարի վերջին իրենք ունեցան ազգային գաղափարախոսություն, որն իհարկե հիմնված էր իրենց կրոնի վրա, բայց կարևոր չի, դա գաղափար էր, դա երազանք էր։ Ինչ է գաղափարը? Դա ձևակերպված երազանքների համակարգ է եւ պատկերացումների համակարգ է նաեւ քո մասին եւ ինչպես դու պետք է տեսնես եւ հարաբերվես աշխարհի հետ եւ դրա մասին։ Եվ աշխատեցին այն ուղղությամբ, որ ամենասարսափելի ցեղասպանությունից հետո իրենց այդ տեղի ունեցածներից 6 միլիոն հրեա կորցնելուց հետո իրենք ստացան թե պետություն եւ թե բարեկեցության հիմքեր դրեցին անապատի ավազների վրա։ Ինչի շնորհիվ? Շնորհիվ գաղափարի։ Իրենք ունեին ծրագիր, որը հենց գաղափարն է, եւ այդ գաղափարով գնացին առաջ։ Եվ պատահական չի, որ այդ գաղափարը, որը իրենք կոչում են սիոնիզմ, վերցրեցին թե արաբական աշխարհում եւ թե նաեւ հետագայում իրենց հակառակորդ խորհրդային միությունում, դարձրեցին խիստ բացասական մի բան եւ դրան փորձեցին արհեստականորեն հաղորդել այսպես համաշխարհային գաղափարախոսության կարգավիճակ։ Միջդեռ դա զուտ հրեական գաղափարախոսություն է, իրենց հայրենասիրական գաղափարախոսությունն է հրեաների հանդեպ Իսրայելի եւ հրեական խնդրի։ Եվ դրա շնորհիվ է, որ իրենք կայացան որպես ազգ, ստեղծեցին աշխարհի ամենափոքր, բայց ամենահզոր պետություններից մեկը։ Ճապոնիայի օրինակը։ Ճապոնացիները անցյալ դարերի ընթացքում երկարատև շրջաններով, մեկ դար եւ ավելի, եղել են բացարձակապես աշխարից փակ եւ մեկուսացված պետություն։ Ըստ էության ինքնաաքսորի ենթարկված պետություն եւ ժողովուրդ։ Նաեւ դրա շնորհիվ եղել են խիստ հետամնաց։ Եվ այդպես չի, ուզում եմ հստակ ասել, որ հրեաները միշտ ունեցել են Միացյալ Նահանգներին որպես դաշնակից կամ ճապոնացիները միշտ եղել են գերզարգացած։ Ճիշտ հակառակն է եղել։ Հրեաները նախ դաշնակցում էին խորհրդային միության հետ։ Հետո փոխեցին իրենց դաշնակցին, ընտրեցին Միացյալ Նահանգներին կամ Միացյալ Նահանգները ընտրեց իրենց, իրենք էլ Միացյալ Նահանգներին, որովհետև հասկացան, որ Միացյալ Նահանգների դաշնակցելու մոդելը շատ է տարբերվում խորհրդային մոդելից, եւ իրենց ավելի ձեռնտու է, որ իրենց դաշնակից լինեն ամերիկացիները։ Ճապոնացիների պարագայում ճապոնացիները իրենց նախկին իներցիայով համոզմունքներով գաղափարախոսության մտան համաշխարհային պատերազմ երկրորդ, ջախջախվեցին, ատոմային աղետի ենթարկվեցին եւ դրանից հետո իրենք կարդինալ արմատապես փոխեցին իրենց ազգային գաղափարախոսությունը։ Եվ իրենց ազգային ворակները, որոնք նախկինում աշխատում էին իրենց դեմ, որովհետև տանում էին միլիտարիզմի եւ ինքնակործանման, սկսեցին աշխատել իրենց օկտին արդեն։ Որն էր այդ գաղափարը? Կենտրոնանալ Ճապոնիայի խնդիրների վրա, դադարեցնել էքսպանսիոնիստական, այսինքն դուրս ծավալվելու եւ գravelու քաղաքականությունը եւ տեսլականները, եւ ողջ ռեսուրսները կենտրոնացնել առանց ռեսուրսների Ճապոնիան ոտքի կանգնեցնելու վրա։ Եվ դաշնակցեցին իրենց վրա ատոմային ռումբ գծած Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Ընդ որում, այստեղ ուզում եմ շեշտել, որ Միացյալ Նահանգները չէր, որ ռումբը գծեցին, Հերի Թրումենն էր, որը գծեց, եւ դա կարծում եմ մեծագույն հանցագործություն էր։ Բայց ճապոնացիները այսօր տեխնոլոգիապես աշխարհի ամենազարգացած ժողովուրդն են աշխարհում։ Եվ իրենք իրենց տրադիցիաներից ամենևին չեն հրաժարվել, պահպանել են ուրույն ազգային ինքնություն։ Դարձյալ գործ ունեն գաղափարախոսության ստեղծման հետ։ Այդ պատճառով այս երկրներում չկա կոռուպցիա,
օրինակ Իսրայելում դատում են կոռուպցիայի համար վարչապետի, նախագահի եւ այլն եւ այլն։ Խնդիր չկա, համակարգը աշխատում է, Ճապոնիայում նույնպես։ Դուք խոսեք Միացյալ Նահանգների մասին, Միացյալ Նահանգների օրինակը մի քիչ տարբեր է։ Դա նման է կայսրությունների օրինակին։ Միացյալ Նահանգներում կա կոռուպցիա, Միացյալ Նահանգներում ոչնչություն լինելով, ծանոթներ ունենալով եւ փող ունենալով կարելի է հասնել շատ բարձր պաշտոնների։ Դրա բազում օրինակներ կան, Վարդան։ Ամերիկայից դուրս այդպիսի հավատալիքներ կան կինեմատոգրաֆի եւ այսպես դասագրքային բաների վրա հիմնված, որ դա հնարավոր չի։ Չէ, հնարավոր է անգամ ճիշտ մարդկանց հետ որոշ կանանց համար քնելով հասնել լավ պաշտոնների, եւ դրա օրինակներն էլ կան Միացյալ Նահանգներում։ Բայց դա կայսրության խնդիր է, եւ կայսրության խնդիրներ ունեցել են եւ ունեն բոլոր կայսրությունները գրեթե։ Բայց Միացյալ Նահանգներում խնդիրներ կան, այդ թվում եւ տնտեսական, այն պատճառով, որ ազգային գաղափարախոսություն Միացյալ Նահանգներում չկա, Միացյալ Նահանգներում կա կայսերական պետական գաղափարախոսություն։ Եվ դրա շնորհիվ երկիրը շատ հզոր է, բայց դրա շնորհիվ ներսում կան խնդիրներ։ Հիմա գանք Չինաստանի օրինակին։ Չինաստանը փորձեց մի քանի գաղափարախոսություններ, բայց վերադարձավ կոնֆուցիոնիզմի գաղափարախոսությանը եւ հասկացավ, որ ինքը պետք է ծնկի եկած վիճակից նախորդ 200 ամյակների կտրուկ վերկենա եւ կանգնի, եւ կանգնեց։ Եվ ամեն ինչ հենվում է իրենց ազգային գաղափարախոսության վրա, որը մի քիչ ձևափոխված, մի քիչ յուրովի ներկայացնում է եւ վարում է իշխող ուժը եւ կուսակցությունը, եւ իրենց հզորությունը դրա մեջ է կայանում։ Հստակ ծրագրված իրենք ունեն գաղափարախոսություն, գնում են առաջ։ Այն երկրները եւ պետությունները, որոնք չունեն գաղափարախոսություն, ինչպես Հայաստանը, դատապարտված են կործանման, որովհետև ունեն այնպիսի հարևաններ, հատկապես Հայաստանը, մենք ունենք աշխարհում ամենաանտանելի, ամենավտանգավոր հարևանը, որևէ այլ ժողովուրդ այդպիսի ճշնամաբար տրամադրված եւ այդպիսի ցեղասպան հակումներով հարևաններ չունի, ինչպիսին ունի Հայաստանը, եւ Հայաստանը չունի մեկ, ունի երկուսը։ Դա Թուրքիան եւ Ադրբեջանը նստեցյալ մեկ բառով ասեմ Թուրքիան։ Տեսեք, Թուրքերը լինելով շատ նպատակասլաց ժողովուրդ, միակ ժողովուրդն են, որը փոխել է ցակումնաբանական ռասան իր։ Լինելով ասիական ռասա եւ սպորտսմեն քաղաքականապես կոռեկտ արտահայտվել ներկայացիչներ, իրենք դարձել են եվրոպական ռասայի ներկայացիչներ։ Զուտ այսպես ցակումնաբանական տեսանկյունից դուրս գալով Աթայից հաստատվել են փոքր Ասիայում եւ ստեղծել են իրենց համար հայրենիք։ Դա աննախադեպ ժողովուրդ է մարդկության պատմության մեջ, եւ մենք պետք է ճիշտ գնահատենք իրավիճակը։ Իրենք նաեւ կործանել են հզորագույն կայսրություններից մեկը Բյուզանդիան, ձեռնոց են նետել Իրանին, ձեռնոց են նետել մնացած աշխարհին, եւ հիմա փորձում են կործանել ամբողջ Եվրոպան։ Իրենց ճանապարհին կանգնած ենք մենք, եւ հիմա մենք հանձնվում ենք։ Իրենք ունեն ազգային գաղափարախոսություն եւ անցել են 3 գաղափարախոսությունների միջով։ Առաջինը իսլամիզմ կամ պանիսլամիզմ, երբ բոլորը պետք է լինեին մահմեդական, Թուրքիայում չաշխատեց, Սուլտան Աբդուլհամիդը սկսեց դա իրագործել, այդ ազգային գաղափարախոսությունը չաշխատեց, անցան եւ դրա համար նաեւ ջարդեր արեց, անցան Օսմանիզմի գաղափարախոսությանը, որը ժամանակակից աշխարհում այսպես բազմամշակութայնության, բայց քաղաքացիության հիմքի վրա մեկ ընդհանրություն ձևավորելու գաղափարախոսությունն է, որը ավելի չաշխատեց։ Դրանից հետո իրենք իշխանության բերեցին ում երիտ թուրքերին, որոնք եկան պանթուրքիզմի գաղափարախոսությամբ։ Եվ պանթուրքիզմի շնորհիվ իրենք լուծեցին հայկական հարցը Օսմանյան կայսրության տարածքում, ջնջեցին հայերին, վերացրեցին հայկական ներկայությունը, ամբողջությամբ ստեղծեցին իրենց հայրենիք, եւ պանթուրքիստների ընկնելուց հետո, երբ եկավ արդեն թուրքական հանրապետությունը Քեմալ Աթաթուրքի գլխավորությամբ, իրենք անցան աշխարհիկությանը, բայց սկսեցին հիմքեր դնել պանթուրանականության, այսինքն ավելի ուժեղ գաղափարախոսության։ Այսօր Էրդողանի օրոք տեղի ունենում դարակազմիկ փոփոխություն, որը մենք չենք նկատում իհարկե։ Դա ոչ թե նեոօսմանիզմն է, որը սխալաբար ներառյալ բազում հայաստանցի մասնագետներ որակում են որպես նեոօսմանիզմ, նոր օսմանականություն։ Օսմանականությունը
այդքան էլ վտանգավոր գաղափարախոսություն չէր համեմատած մյուսների հետ։ Ընդհակառակը սա կրկնակի երակի վտանգավոր է, որովհետև սա պանթուրքիզմը զուգակցել է պանիսլամիզմի հետ եւ ավելացրել է դրան կամ ներառել է պանթուրանիզմի մեջ, այսինքն համաթուրքականության մեջ, մեծ թուրանի գաղափարի մեջ։ Սա մի գաղափարախոսություն է, որը ահավոր փոթորկոտ օվկիանոսի է նման եւ ջնջելու է իր ճանապարհին ամեն ինչ, եթե ուժեղ պատնեշներ չկանգնեսնես իր դեմ։ Մենք մեր պատնեշները հիմա քանդեցինք ունենալով դավաճանի, որը պայմանավորված կերպով իմ համոզմամբ հանձնեց Հայաստանը եւ հիմա մնացածն է հանձնելու։ Մենք մինչեւ այս բաները չհասկանանք, Վարդան, եւ չձևակերպենք, մենք ունենք գաղափարախոսություն, բայց մենք կորցրել ենք այն։ Եվ մենք ազգային ուժեր չբերենք իշխանության, թող դա չլինենք մենք, թող դա լինի, չգիտեմ, մեկ այլ անձ, մեկ այլ անձինք, բայց որոնք իսկական ազգային օրակարգով են գալիս, ոչ թե այն ազգային օրակարգերը, որ հիմա հրճակում են, որովհետև մոդայիկ է դառնում եւ փորձում են տրոհել ազգային դաշտը եւ աշխատել ազգային ժողովրդական բևեռի դեմ։ Այսօր առանցքը ազգային ժողովրդական բևեռն է, որտեղ հավաքված են անկախ մարդիկ, միմյանցից անկախ կուսակցություններ եւ անկախ անձինք, ես օրինակ լիովին անկախ եմ, ոչ մի կուսակցության չեմ պատկանում, բայց որոնք հավաքված են ազգային գաղափարների եւ գծի շնորհիվ։ Եվ մինչեւ մենք չհասկանանք, որ պիտի ազատվենք դրսի պրոպագանդայից, պիտի մեր գաղափարախոսությունը ձևակերպենք եւ բերենք իշխանության միայն ազգային ուժերի, ոչ թե նրանց մի մասին պիտակավորենք ահաբեկիչներ եւ այլն եւ այլն, միայն նրա համար, որ իրենք զենք են վերցրել եւ ապստամբել են օտարի բռնատիրության դեմ, որը ռեժիմն է։ Մենք ոչ ոք չենք կանգնելու, մենք կործանվելու ենք, բայց եթե սա անենք, մենք ունենանք գաղափար, մենք կսկսենք բարգավաճել եւ մենք հետ կբերենք մեր կործրածը, որովհետեւ առանց կործրածը հետ բերելու գոնե մեծ Արցախի մասով մենք չունենք ապրելու ոչ մի շանս։ Սա պիտի հստակ հասկանանք։ Մեզանում հիմա դողում են, վախենում են պատերազմի հեռանկարից, մենք պիտի հասկանանք, որ Հայաստանը պիտի պատրաստվի պատերազմի, որտեղ եթե ինքը չպատրաստվեց, թշնամին դա անելու է եւս մեկ անգամ մեր հարցերը լուծելու, մենք պիտի պատրաստվենք եւ մենք պիտի հետ բերենք մեր կործրածը։ Օրինակ ես ուզում եմ եւս երկու հարցի հասցնել անդադարնալ։ Շուտով լրանում է Պետրվալյան ապստամբության 101-ը։ Եվ մենք Հայաստանը մենք ենք ֆորմատով որոշել ենք կրկին քննարկում հրավիրել արցանց Zoom քննարկում։ Հուսով եմ պարոն Մարտիրոսյան, դուք այս ժամանակ ներկա կլինեք, կմիանաք մեզ։ Մենք ձեզ մի կերպ ներում ենք անցած անգամ բացակայելու համար, բայց այս անգամ ներում բեկում չի լինելու։ Ուրեմն ունեք ապստամբության 100-ամյակ։ Ցեղասպանված մաուզերական Հայաստան, մի հատ էլ հենց կոտորված բանի կողմից, բռնագրաված բոլշևիկների կողմից կոտորված, ու մեկ էլ ապստամբություն։ Այսինքն ծմա թե ոչ մի ինք չկան դեր, հա, մի բան որ կլիներ, մեկ էլ ապստամբություն։ Չեք զգում, մենք մի քիչ անկախացել ենք եւ անհետևողական միջավայր։ Մենք քաղաքական առումով ինչ գնահատականներ հիմա 100 տարի հետո պետք է պատկերան եւ ինչ հետեւություններ պետք է անենք։ Այ հիմա լրանում է 100-ամյակը, մենք իրավունք չունենք դրա մասին չխոսալ, մենք պետք է խոսանք լավի եւ ամաչել բաթի համար, հա, եթե ցես նախնական բարերով բնութագրերով լինեիք, ինչ ունենք 100 տարի հետո, ինչ պետք է անենք մենք, ալեն գրի բերա սկսենք ձեզանից։ Դե ապստամբության նշանակությունը կամ իր հետևանքները մի քիչ դժվար է այնց հստակ ասել, բայց ամեն դեպքում խորհրդայնացումից հետո, այսինքն ռուսական օկուպացիայից հետո, որի անունը խորհրդայնացում էր, դա առաջին քիչ թե շատ մեծ, հա, ապստամբություններ կամ դժգոհությունը այդ համակարգիտեմ, ինչի եմ ասում, որովհետև ընդ եղել է նաև ՆԵՊ-ի դեմ, հա, կոլեկտիվիզացման դեմ առանձին բաներ եղել են դրսևորումներ, հա, կոմունիզմի դեմ, բայց դա զինված, հա, ապստամբություններ օկուպացիայից հետո,
ու ինքը որ նայենք ինչով ենք ինչով դրա դրականը պետք է մենք վերցնենք որ 15 երկիր է խորհրդայնացվել, հա, ու ավելել հետագայում սովետական լագերի մեջ, բայց նման ապստամբություն ամենտեղ չի որ եղել, այսինքն դա ինձ լավատեսության, հա, բանա տալիս, հույսա տալիս, որ իրոք հայ ազգի մեջ եղել են, թե կուզ է ձեր նշած, հա, ամենավատ շրջանում, որ այդքան բան է տեսել, 15 թվից մինչև 20 թիվը, մեր ամենաբուրըն, հա, պատմական ժամանակաշրջանը, ու դրանից հետո ունեցել ենք նման ապստամբություն, որը ճիշտ է պարտվել է, բնականաբար, բայց ինքը թողել է, ինքը շատ նման է, ճիշտ է, իր ազդեցությամբ ավելի փոքր, քան Գարեգին Նժդեհի Լեռնահայաստանի հրճակումը, հա, Սյունիքի ազատագրական պայքարը եւ այլն, բայց դրանք այն բաներն են, որոնք թույլ են տվել Հայաստանին ստանալ այն մի շնչառությունը, որով ինքը 70 տարի մտել է, ոնց որ շրշունչ ես վերցնում ու մտնում ես ջրի տակ, դա այդ շունչն ա եղել, Գարեգին Նժդեհն ա այդ շունչը այդ ապսամբ, որը որ 70 տարի մեր ինքնությունը չեն ջնջել, խորհրդային շրջանում չեն ջնջել, որ մենք կարողացել ենք դիմանալ, ну չի բացառվում թե 70 տարվա տեղը 170 տարի ելներ խորհրդային ինչ կլիներ, բայց ամեն դեպքում այն շրջանում ինչքան որ խորհրդային միություն եղավ, հայ ազգի ինքնությունը չջնջվեց, մշակույթ, լեզուն եւ այլն նացած ատրիբուտները հա ազգայինի պահպանեցին, դա դրա նշանակությունը երևի գործնական գաղափարական ինքը դե բնականաբար հուսադրում ու ուժա տալիս բոլոր հետագա սերուններին հպարտության տեղ եւ այլն, բայց ընդհանուր առմամբ դա մեր կարելի ասել Նժդեհյան, հա, ոգու մի դրսևորումներից մեկն է, իհարկե Նժդեհի ոչ Նժդեհի մասնակցությամբ, բայց դա է, կարծում եմ այդքան է։ Շնորհակալություն Ալամ ջան, բանով ձեզ այդպես շատ կարևոր հարց տվեցիք, ինչա փոխվել այս 100 տարվա ընթացքում։ Դժբախտաբար իրոք շատ բան չի փոխվել եւ գրեթե նույն հանգրվանում ենք հիմա։ Պետություն եւ պետականություն, պետականության կորստի այդ վտանգի առջեւ, չգիտակցելով նույնիսկ այդ արկա խնդիրները, եւ այսօր 100 տարի անց մեր երևի թե գլխավոր խնդիրն այն կլիներ, որ իրոք իրավիճակին գնահատական տայինք, այլ թեկուս հենց նախորդ 100 տարիներին, եւ կարողանայինք իրերը կոչել իրենց անուններով։ Այ պարոն Գրիգորյանը շատ ճիշտ նշեց, դա ոչ թե խորհրդայնացում էր, այլ դա Հայաստանի օկուպացիա էր։ Իսկ եթե մենք ընդունում ենք, որ դա Հայաստանի օկուպացիա է, ապա դա իր հետևից բերում է մի շարք այլ հարցեր։ Այ վերջերս նախագահը խոսեց 4-րդ հանրապետության մասին, այնց համար շատ ցանկալի եւ ճիշտ կներ, որ 4-րդ հանրապետությունը իրեն հրճակեր հենց առաջին հանրապետության իրավահաջորդ հաջորդ եւ չճանաչվեին այն բոլոր գործարքները, որոնք կնքվել են Հայաստանի օկուպացիայից հետո։ Եվ այդ դեպքում արդեն նրա փոխարեն, որ այսօր Նիկոլ Փաշինյանը ստորագրում է մի խայտառակ համաձայնագիր, որով Հայաստանը դառնում է օկուպանտ, հստակ երևա, որ հենց մեզ են օկուպացրել։ Եվ պատահական չի, որ Ռուսաստանը հենց, տեսեք, ամենաաբսուրդը այստեղ որն է, հա, երբ որ ասում ենք իրերը կոչենք իրենց անունով, գնահատական տանք, եւ նաեւ հասկանանք, ովքեր են մեր թշնամիները եւ ովքեր են մեր դաշնակիցները։ Խորհրդային միություն կազմ մտած երկրներից Հայաստանը միակն է եղել, որը միայն կորուստներ է ունեցել։ Մյուս բոլորը միություն մտնելու համար ինչ որ տարածքներ են ստացել, ինչ որ պարգևատումներ են ստացել, իսկ Հայաստանը միայն կորցրել է, բայց այսօր միայն Հայաստանն է այդքան կարճած Ռուսաստանի եւ հենց Ռուսաստանը այդքան Հայաստանի ծիր բնականաբար չի ամեն ինչ անում է, որ ազդեցության գոտուց դուրս չգա, քանի որ ամենաշատը հենց Հայաստանը կարող է այդ ռուսական օկուպացիայի դեմ ամբիցիաներ, որոշակի հավակնություններ դրսևորել, հաշվի առնելով իր վիթխարի կորուստները եւ համապատասխան աշխարհակահայական դրական զարգացումների դեպքում նաեւ այդ հարցերը բարձրացնել ու դրանց ընթացք տալ։ Եվ այսօր կարծում եմ իրոք թեկուս նմանատիպ ֆորմատներով քննարկումները, դրանք ավելի մասսայական դարձնելը եւ Հայաստանը մենք ենք
նախաձեռնությունը ավելի ծառայ կշիռ դարձնելը շատ կարևոր է, իրոք այս պատմական մեր անցյալին ճիշտ գնահատական տալու, մեր շահերը հստակեցնելու, մեր դաշնակիցներին եւ թշնամիներին միմյանցից տարօրոշելու, հերոսներին ու հակահերոսներին ճիշտ սահմանելու, եւ այդ ամենի գիտակցմամբ նոր պետություն կառուցելու, այսպես ասեմ, փշտանքներից, իրոք այսօր մենք, ինչպես նաեւ պարոն Գրիգորյանը, շատ զրոյից ցածր կետում ենք, այսօր մենք ենք կետում ենք, որ Հայաստանի քաղաքական էլիտան հրճվանքով խոսում է Ռուսաստանի միանալու մասին, դա ներկայացնելով որպես փրկության ճանապարհ, ինչպես ժամանակին Քաջազնունին ասաց, որ բոլշևիկները մտնելով Հայաստան մեզ փրկեցին, ճիշտ ուղու վերաբերեցին։ Այսինքն այս ամենացավալի, որ 100 տարի անց ոչինչ չի փոխվել մեր եւ քաղաքական մտքում եւ հասարակական գիտակցության մեջ, եւ գլխավոր խնդիրը այսօր հենց դրա դեմ պայքարում։ Պարոն Մարտիրոսյան, 100 տարի է անցել, 1921 թվականին Հայաստանի կեսը նվիրվեց թշնամուն, հայության թշնամուն, եւ չնվիրվեց հայերի կողմից։ 2021 թվականին տեղի ունեցավ բացարձակապես նույնը մնացած Հայաստանի հետ, Հայաստանի մնացած փոքրիկ հատվածի հետ, պատմությունը կրկնվում է։ Մենք դասեր չքաղեցինք, դրա համար եկանք հասանք սրան։ Եվ եկանք հասանք սրան, որ այդ 21 թվականից մենք որևէ դաս չքաղեցինք։ Ընդհակառակը, մենք տարապում ենք Ստոկհոլմյան սինդրոմով, Ստոկհոլմյան սինդրոմը բացատրեմ ինչ է, պատմությունը չասեմ, երբ զոհը սիրահարվում է իրեն զոհաբերողին, իրեն գերի վերցրածին, եւ սկսում են նրա շահերը կատաղիորեն պաշտպանել։ Եվ դա սինդրոմ է, ախտանիշ է, որը կա, որը հոգեբանական երևույթ է եւ գոյություն ունի եւ շատ իրական է։ Քաղաքականության մեջ այն նույնպես կա, ազգերից այդպիսի համախտանիշ ես այս պահին կարողանում եմ մտաբերել եւ հիշել եւ նշել միայն հայերին, միայն։ Մենք շատ սպეციფიկ ժողովուրդ ենք, իմիջայլոց մենք միակ ժողովուրդ ենք, որը խայտարակ դավաճանական պարտություն, ծրագրավորված 2.5 տարի երկիրը ոչնչացնելուն տարած օտարի գործակալին, օտարի չէ, թշնամու գործակալին մենք հանդուրժում ենք դեռ երկրի ղեկավարի պաշտոնում եւ թույլ ենք տալիս, որ նա գնա եւ մեր ճակատագիրը վճռի, այսինքն մեր տունը վաճառի, մեր կանանց վաճառի, մեր տղամարդկանց ստերկության վաճառի, մեզ ուղակի վաճառի։ Մենք միակ ժողովուրդ ենք աշխարհում։ Հիմա ինչ է պետք անել, Փետրվարյան ապստամբության 100-ամյակն է, ինչ է պետք անել 100 տարի անց, հիմա որ ամիսն է, հունվարն է, Փետրվարին պետք է, առնվազն Փետրվարին պետք է ապստամբել, պետք բացատրեմ ինչ ապստամբության մասին է խոսքը, պետք է ապստամբել մեր ներսի հիմարության դեմ, մեր ստրկամտության դեմ, մեր հանդուրժողականության դեմ, մեր թշնամու հետ քիրվայություն անելու դեմ, եւ ամենակարևորը մեզ 30 տարի Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած ծրագրված կերպով դավաճանական գաղափարների դեմ։ Իդեպ, եթե նկատել եք, դավաճանական գաղափարներ կրող մարդիկ, Լևոնիսները, ահա որ ակտիվացել են վերջին շրջանում, շատ այսպես գիտական թվացող վերլուծություններ են անում, այդում եւ քաղաքագետներ, քաղաքական գործիչներ, իբրև թե անկախ մարդիկ, եւ ավելի են հաստատում են գաղափարները, որոնք հանդիսացան սրա արդյունքը, եւ դա անում են հավասարակշռվածության կողի ներքո, իբրև թե օբյեկտիվ բաներ են ասում, իբրև թե ստաբ բաներ են ասում, եւ սրա դեմ պետք է ապստամբել։ Սա է մեր կործանման գրավականը, մենք արդեն կործանված ենք, հիմա մնում է, որ մնացածը կործանվի, եթե չապստամբենք դրա դեմ, եւ պետք է անպայման փետրվարին Հայաստանում այս առումով իրավիճակ փոխվի, եւ ոչ միայն փետրվարին, այլ առհավետ, որովհետեւ այսպես մենք շարունակել չենք կարող։ Մենք պիտի հասկանանք, որ դեպրեսիայի մեջ լինելով, 17-ին չվստահելով, մի վստահեք, բայց ինչի՞ եք ընտրությունը տեսնում միայն ներկաների եւ 17-ի միջև, ինչի՞, ուրիշ ընտրություն չկա։ Եթե ուզում եք ուրիշ ընտրություն լինի, մի փնտրեք կուրքեր, եւ նախագանել իր վերջին հայտնի հոդվածում ասած, այո, չորրորդ հանրապետությունը անհրաժեշտություն է, պետք է այս ախտից, այս պղծված ապիկար երրորդ հանրապետությունից ազատվել, թոթափվել եւ ստեղծել իրապես անկախ եւ հենց ամենաանանկախ վիճակում հնարավոր է ստեղծել շատ անկախ պետություն, դա շանս է նաեւ։
ստեղծել անկախ հանրապետություն եւ ապստամբել մեր մեջի դավաճանականության դեմ։ Սա մեր փրկության միակ գրավականն է։ Հարցս երեքի դեմ ուղղում։ Ես հիշեցի դեռ շատ վաղուց եւ արդեն 10 տարի առաջվա, եւ որ ես քաղաքական դաշտում չկայի, բայց հասարակական դաշտում էի շատ ակտիվ։ Կենտրոնական հերոսալիքներից մեկում հասցեցի ժամանակ դասական եվրաբիզ երաժշտության հակամարտության մասին էր բնականաբար խոսքը, ես երաժիշտը ճշմարիտ ժամանակ եմ ժամանակ չէի խոսում ճշմարիտ մասին։ Եվ ես եկան եզրակացությամբ եւ բարձրացնեցի, որ մեղավորը ռաբիզը չի, այլ մեղավորը դասական ոլորտի պատասխանատուներն են, որ պասիվ է։ Այ երբ որ դու այդի չես մշակում, մոլախոտ անպայման գերիշվում է։ Այսինքն այգին չի վատը, այգի բանն է վատը։ Այս երբ որ ինքը լավը, բարի արարողը, արարողը պասիվը, դաշտը մնում է չարարողներին, հա՞, չարարողներին։ Չէ՞ կարծում, որ ստեղ մենք ինքներս մեզ մի հատ պետք ասես թափ տանք, եւ այն մարդիկ, ովքեր իրենց համար մտածում են, որ իրենք արարող են, եւ փորձենք մեր դաշտը հղկել եւ մեզ ստիպենք, մենք մեր շրջապատին ստիպենք, որ ներս հավստամբի ես իրավիճակի նկատմամբ։ Չէ՞ կարծում, որ մենք ենք մեղավոր, որ ես կանա, մեր պասիվությունն է բերում ես ամեն ինչ, մեր հանդուր ժողականությունը։ Ինչ կարծիք եք։ Իհարկե, ամենաառաջինը պետք է մեղավորությունը գտնել քո մեջ, հետո նոր, բնականաբար պատճառներ կարող են շատ լինել, այսինքն քեզանից բացի, բայց առաջնային պատճառը, որը որ քո կառավարման տակ է, այն դա դու ես, այսինքն թե անձնական մակարդակում, թե ազգի մակարդակում, այսինքն այլ պատճառներ հնարավոր են լինել, հնարավոր են լինել, որ ելք չունես դեպի ցող, հնարավոր է որ հան ռեսուրս չունես, հանքեր չունես, հնարավոր է որ վատ հարևաններ ունես, այդ բոլորը պատճառներ են, բայց ամենաառաջի պատճառը, որը քեզանից կախված է, դա որ դու պետք է ունենաս այդ ցանկությունը, այդ գիտակցությունը, այդ վճռականությունը ու գաղափարը, որպեսզի այդ վիճակի հետ չհաշտվես։ Իսկ ինչ մնում է երաշտական բաներին, դա դրա դրսևորումներից մեկն է, երևի նորից գալիս է գիտակցության ու պետության փոխկապակցվածությունից։ Գիտակցությունը համարժեք գերծություն է։ Բարի, Անտերզան, իրոք շատ այսպես պատկերավոր լավ օրինակ բերեցիք դասական երաժշտության եւ ռաբիզի հետ կապված, եւ կարծում եմ, եթե այսօր նայենք, թե Հայաստանում ինչպես են ապրում ռաբիզ կրկնակալացողները եւ ինչպես են ապրում իրոք դասական արվեստի ճատագովները, դրանով արդեն շատ բան է երևում Հայաստանի ներկա խորքային խնդիրների մասին։ Բնականաբար գիտեք, դասական երաժշտությունը ինքը պատահական չի, որ համարվում է էլիտար երաժշտություն, էլիտար այն առումով, որ շատ փոքր ընտրյալ մասային է ինքը հասանելի, ընկալելի, մյուսների համար ավելի այսպես հա մաչելի է, դյուրամարս մարմնի տարբեր մասերի մոտ անկանոն շարժումներ առաջացնող, եւ ոչ թե ինչ որ մտածողության, հա, ուղեղի հետ կապված, այսինքն միջև էս ուղեղի հասնող երաժշտությունը, որ օրինակ եթե թաթա ես լսում, անկախ քեզնից ինչ որ անկանոն մարմնի մեջ շարժումներ են սկսում, բայց դասական երաժշտությունը պահանջում է ինքը շատ ավելի մեծ կենտրոնացում, դու պետք է այդ աուրայի մեջ մտնես, այդ բանը պատկերացնես, այդ կոնտեքստը, մարդկանց համար դա շատ քչերի համար անասանելի, բայց ամենամեծ խնդիրն էն է, որ այս դասական երաժշտություն լսող, դասական երաժշտություն սիրող եւ դասական երաժշտություն ստեղծող մասան սկսում է երկրից արտագաղթել, իսկ այդ ռաբիզը կարծես կիսվելով սկսում է բազմանալ։ Իսկ ռաբիզ մասան ինքը ոչ միայն արժեքներ չի ստեղծում, այլև նրան հատուկ այն վիճակը, որում այսօր Հայաստանը գտնվում է, կռապաշտությունը, երբ որ այսօր մենք, ուղղակի ես չգիտեմ, ես երբեմն ամոթ եմ զգում այն կռապաշտության այն դրսևորումների նկատմամբ, որոնք այսօր Հայաստանում տեսնում ենք։
Ինչքան էլ ասեմ fake-երի ֆաբրիկա, այսօր Հայաստանում կա մի ստվար զանգված, որը հերոսացնում է Նիկոլ Փաշինյանին։ Եվ սա արդեն ցույց է տալիս այդ Հայաստանի իրոք իրական վիճակի ամենա ուժեղ ինչպիսի վիճակում է գտնվում։ Կապված այն հարցի հետ, թե ինչպես պետք է հա ելքերը որն են, իրոք դասական երաժշտություն լսողները պետք է ակտիվանան։ Իրոք այդ դաշտը, ասում եմ, եթե իհարկե մի քիչ ավելի գրեհիկ համեմատություն, ասում եմ, առնետների դեմ պայքարելու համար պետք է այդ տարածքում շներ բնակեցնես։ Ամենևին իհարկե չհամեմատելով դասական երաժշտության հետ, բայց եթե դու այդ դաշտը բաց ես թողնում, այ առնետներն են սկսում, իսկ առնետներին հատուկ է առնետավազքը եւ այդ կեղտոտ կենցաներին բնորոշ այլ հատկությունները։ Այսինքն մենք նախ պետք է հստակ արձանագրենք, որ այսօր առնետային միջավայրում ենք հայտնվել, դրանից բխող սանիտարական եւ այլ բնույթի խնդիրներով, եւ այդ իրավիճակը ճիշտ ախտորոշելով պետք է մշակենք այդ առնետների վերացման ռազմավարությունը։ Հակաթույնը։ Այո, այդ հակաթույնը պետք է գտնենք, տարբեր, ասենք, փոքր էքսպերիմենտներով, հա, հասկանալով ի վերջո, թե որն է այն գործունակ մեխանիզմը, որը կարողանա նպաստել դրանց վերացմանը։ Ամեն դեպքում ակտիվանալ է պետք։ Չի կարելի դաշտը թողել։ Գիտեք, հենց նույն առնետների մոտ էքսպերիմենտները, երբ որ էքսպերիմենտներ են արել, առնետներին հոսանքի են ենթարկել, տեսել են, որ այն առնետները, որոնք չեն հակառակում, սատկում են։ Այն առնետները, որոնք պայքարում են այդ հոսանքի դեմ, ողջ են մնում։ Այսինքն, եթե ոչինչ չանես, դու գվերանաս, դու պետքա պայքարես։ Այլ ընտրանք չկա։ Պարոն Մարտիրոսյան, ձեզ ենք լսում։ Ես դարձյալ մի քիչ այլ համատեքստում նայեմ, ինձ համար ներքևից վերև, այսինքն հույսը դնել ժողովրդի վրա, որ ինքը կամ հասարակության վրա, ավելի շուտ հույսը դնել հասարակության վրա, որ ինքը կիմաստնանա մի գիշերուն, թեև պիտի իմաստնանար օրենքով, պատերազմից հետո, կապիտուլյացիայից հետո, բայց ընդհակառակը ավելի կորցրեց իմաստնությունը, հասարակությունը։ Պիտի մեր պարագայում գոնե հույսը դնենք ոչ թե այդ ինչ որ անհավանական հանգամանքի վրա, այլևս անհավանական թվացող, այլ պիտի գիտակցենք, որ փոփոխությունները գալիս են վերևից, ընդհանրապես ամենտեղ, հատկապես այնպիսի համակարգերում, որոնք կայացած չեն, ներքևից փոփոխություն, այ հիմա շատ մոդայիկ է, չէ՞, մենք օրինակ քաղաքացու որոշում կոչող կուսակցություն կա, որը գոնե ինձ համար նիկոլիստների կուսակցության այսպես բարեփոխված տարբերակն է եւ անգամ ավելի վտանգավոր ինչ որ առումներով, ինձ համար, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Նաեւ իրենցից հաճախ ես լսում, որ իրենք ասում են, որ պետք է հիմա ֆիքսվել կրթության վրա, մենք պետք է էսպես անենք, պետք է մեզ լավ պահենք, քաղաքակիրթ լինենք, սա անենք, նա անենք։ Դա գիտեք ինչ է, դա նշանակում է հիմնական օրակարգից շեղել։ Այս գաղափարները այսօր շատ տարածված են։ Մարդիկ շատ-շատերը խոսում են կրթական բարեփոխումների մասին եւ այլն։ Այո, անհրաժեշտ է, բայց որևէ կրթական բարեփոխում դուք չեք կարողանալ ներքևից, չեք կարողանալ հասարակության մակարդակով, դա արվում է իշխանության կողմից, կոնկրետ գաղափարախոսության հիման վրա հիմնված քաղաքականության արդյունքում։ 30 տարի վարվել է ապազգային հակահայկական, խորքում պրոթուրքական քաղաքականություն եւ մետրոպոլիայի, այսինքն մեծ դաշնակցի շահերը սպասարկող քաղաքականություն ի վնաս քո շահերի, արդյունքում ունենք այն, ինչ ունենք։ Հիմա դա նշանակում է կրկնել նույնը եւ գնալ ավելի վատ վիճակի, որտեւ այս սրանից միայն վատ վիճակ կարող է լինել, եթե կտրուկ փոփոխություն չլինի։ Եվ քանի որ ժողովուրդը չի կարողանում հավաքել ինքն իրեն եւ հասկանալ, որ ինքն է խնդրի լուծողը, ոչ թե 17-ը, ոչ թե ազգային ժողովրդական բևեռը, ոչ թե ներկաները, այլ ինքը պետք է մաքրի սրբի աղբը եւ փրփուրը տանի և տեղը բերի որակյալ իշխանություն եւ համակարգ, ինքը սпасում է կուրքերի։ Հիմա եթե սпасում է կուրքերի, եթե սпасում է իշխանության, այդ դեպքում ժողովուրդը ունի անելու միայն մի բան։ Երբ, եթե չեմ ասում, երբ հուսով եմ շուտով իշխանապողության հնարավորություն լինի, ժողովուրդը պետք է իշխանության բերի այն միակ ուժերին, որոնք կարող են ներդնել իսկական ազգային համակարգ
երրորդը չպետք է տրվի դրսից պարտադրվող պրոպագանդային իր շահերի դեմ եւ ներդնի համակարգ իշխանության վերելով այդ մարդկանց, որը թույլ կտա դուրս գալ այս իրավիճակից։ Այլ ընտրանք չկա, բոլոր խոսակցությունները, թե եկեք մենք մեզ ավելի լավ վերաբերվենք, մենք քաղաքակիր դառնանք, մենք լավ վարենք մեքենան, մենք հարգենք իրար, այդ բոլորը աղբ է, դա սուտ է, դա ուշադրությունը շեղող բաներ են։ Իրականում պիտի իշխանությունը դվորակյալ լինի, որպեսի փոխվի ժողովրդը, որպեսի դու փոխվես, բայց այդտեղ ժողովրդի դերն է էլի ամենակարևորը։ Պիտի գնաք եւ ընտրեք, եթե ունակ չեք, եթե այդքան չեք հասկանում, որ պիտի զանգվածաբար առանց որևէ առաջնորդության։ Օրինակ ինձ, ես տանում եմ հարյուրավոր նամակներ, որտեղ ասում են եկեք, դե եկեք, հավաքեք եւ այլն։ Գիտեք, իմ մոտ մի պահ տպավորություն է ստեղծվում, որ մարդիկ կան, որոնք կարծում են, որ ես մեսիա եմ, որ ես այսպես աստվածային բան, չէ, այդպիսի բան չկա, չկա այդպիսի մարդ ընդհանրապես։ Եվ ես ինձ չեմ թերագնահատում, բայց եւ ամենևին չեմ գերագնահատում։ Ոչ միայն ես, այլև այսօր հայության մեջ չկա մարդ, որի հետևից ժողովուրդը այս իրավիճակում կգնա եւ կմիավորվի։ Դա անհեթեթություն է, ժողովրդը ինքը պիտի թելադրի օրակարգ, ոչ թե ես, դուք, իմ գործընկերները, որևէ այլ մեկը, մեր հակառակորդները քաղաքական, ոչ, ժողովուրդը պիտի հասկանա, որ ինքը կործանվում է եւ որ իր փրկությունը իր ձեռքերում է։ Եվ ասեմ, որ բազում ժողովուրդներ դա արել են տարերայնորեն առանց առաջնորդների, որովհետեւ գիտեք, առաջնորդներին հեշտ է դաշտից անելը եւ խնդիրը փակելը։ Եվ հեշտ է իշխանության բերել առաջնորդների, որոնց դու տալիս ես այնպիսի մանդատ, որ իրենք անընդհատ թքում են քո երեսի եւ ասում դու 80% մեզ վստահություն ես տվել, մենք կուզենանք քեզ կբռնաբարենք։ Ինչ կուզենան կանենք, դու ավանսով ամեն ինչ տվել ես մեզ։ Մեզ տվել ես կարտ-բլանշ, սպիտակ քարտ, քեզ բռնաբարելու, սպանելու, մորթելու, քո տունը վաճառելու։ Այն ինչ արեց ես իշխանությունը։ Չի կարելի այդպես անել եւ չի կարելի փնտրել լիդերներ։ Այլևս Հայաստանին պետք չեն կուրքեր, պետք են խելացի վճռական կամային մարդիկ, որոնք կարող են լինել շատ սիրված եւ պետք է լինեն շատ սիրված, բայց այդ սերը չպետք է լինի կույր կրապաշտության հիման վրա։ Դա պետք է լինի բացատրված, հիմնավորված ուժի գործողությունների պլանի եւ գաղապարախոսության վրա հիմնված սեր, հարգանք եւ վստահություն։ Եթե դա դավաճանվի, այդ մարդիկ պետք է հեռանան։ Դրա համար ժողովուրդը պետք է ինքը վերցնի իշխանությունը իր ձեռքը։ Ոչ թե լուծումներ փնտրի Ռուսաստանի կազմ մտնելու մեջ, կամ մեկ այլ միստիկ ինչ-որ ուժի հայտնվելու, կամ միստիկ անձնանց հայտնվելու եւ ժողովրդին միավորելու եւ առաջնորդելու մեջ, կամ արդարացումներ գտնի, թե ինքը դեպրեսիայի մեջ է, կամ ինքը վախենում է, որ նախկինները չգան, դրա համար ներկաներին հանդուրժում է։ Սրանք կործանարար մոտեցումներ են, ես սրանցից օր առաջ ազատվել եմ պետք։ Ինչպես կազատվենք, կներեք այդ հարցի պատասխանը ես չունեմ, չգիտեմ։ Այսօր մի ռուս վերլուծաբան, հիմա նախնի մանուն ասեմ, ու սխալ լինի, ու էական չի, բայց հայտնի վերլուծաբան մեծ հոդված էր գրել, որտեղ հիշել էր հայոց պատմությունը, հզոր պատմությունը, եկել են եզակացության, որ այն հայից, հզոր հայից, այսօր մնացել է հոգնած, իր իրավունքներից հրաժարված, ապրելու մոտիվացիան կորցրած, մի զանգված, որին փրկելու համար մի բան է մնացել, եթե նա ուզում է փրկվի, կարա դառնա ռուսական միակ գուբերնիա։ Հիմա կարելի է համաձայնվել, կարելի է չհամաձայնվել, բայց կարծում եմ հայհոյել ստեղ պետք չի հաստատ։ Իսկ հիմա պետք է համոզել հակառակը, նախիքներս մեզ, եթե իհարկե մենք այդ կարծիքին չենք, մենք ինձ նման չենք մտածում, հա, եւ փորձեն նախիկներս մեզ համոզել, որ այն չի, եւ ապրել ինձ, որ այդ մասին ընդհանրապես դադարեն խոսակցությունները։ Հարց, վերջի հարց ես ուզում ձևակերպեմ այսպես. արդյոք դրա մեջ ճշմարտության տալեր կա, եւ ինչ է մեզ պետք անել, նախ մենք պետք է անենք, չէ՞ դա մեզ համար։ Ինչ պետք է անենք, արդյոք այտենց է, այտենց չի, եւ ինչ անենք, որ դա գոնե տես չընկալվի։ Պարոն Գրիգորյան, սկսենք ձեզանից։ Ես ճիշտ հասկացա, այդ վերլուծությունը, որ դուք նոր մեջ բերեցիք, հարցնա, թե
Արդյոք դա ճիշտ է լուծությունը, թե ոչ։ Ասում եմ, հիմա այդ մարդը այդ կարծիքին ունի, այդ կարծիքն ունի, նկարագրեց, նկարագրեց ու բավականին հիմնավոր եկավ, հասավ, որ մենք հրաժարվել ենք ինքներս մեզ պաշտպանելուց, այն նախին այս բան չի մնացել, մենք հոգնել ենք եւ մեր փրկությունը իրանց հասկացել։ Ես պատմություն կարելի ասել բավականին լավ գիտեմ, ես չգիտեմ որ հին հայերի մասին է այդ վերլուծաբանը ասում, բայց ասեմ, որ այն իրավիճակներ շատ են եղել նույնիսկ 1000 տարի առաջ, որ կարող էինք մտածել, որ մենք մեզ չենք ուզում պաշտպանել, այսինքն ես մի քիչ կդժվարանամ ասեմ, որ կա հին հայ ու նոր հայ, ինձ թվում է նման իրավիճակ, ոնց որ մենք հիմա ենք, ոնց որ մենք հիմա գտնվում ենք, նման վիճակ էլի եղել է, այստեղ հարցը ինձ չի թվում, որ մենք հիմա ինչ-որ փոխվել ենք ու էլ չենք ուզում մեզ պաշտպանվենք, ուղղակի ոնց որ Հայկ Մարտիրոսյանը խոսում էր վիկինգների մասին, հա, ասում էր իրանք գնում են այն, եթե պատմությունը հետազոտող մարդիկ բոլորն էլ կհամաձայնվեն, որ երևի աշխարհում կան ագրեսիվ ազգեր եւ ոչ ագրեսիվ այդքան էլ ազգեր, հիմա մենք մեր էությամբ ես կարող եմ ասել, որ դասվում ենք ոչ ագրեսիվ ազգերի շարքին, այսինքն զավթողական պատերազմներ Հայաստանը չի վարի, այդ որ ասում են Տիգրան մեծ բան, դա բացառություն է ու շենքան կար ժամանակ հատվածում ա եղել ու այնքան միջազգային արտաքին գործոններ են եղել, որ դա ես բացառություն եմ համարում, իրականում մենք շատ ուրիշ բաներ չենք ունեցել, որ տարբեր երկրներից, մենք չենք ունեցել դասական ստրկատիրական իրավունք, դասական ֆեոդալ եւ այլ եւ այլ, այսինքն մենք շատ բաներ կա, որ հա, այտենց համաշխարհային պատմությունից տարբերվում ենք, դրաမှာ ես կդժվարանամ համաձայնվեմ դրա հետ, որ մենք չենք, այն որ մենք այդքան էլ հակված չենք ագրեսիվ պատերազմներ վարելու, դա տենց է, դա մեր մեջ է երևի հավանաբար, միգուցե մեր հա աստվածային ֆունկցիան այլ բան է, ազգեր կան, օրինակ ազգեր կան, որոնք տենց ագրեսիվ պատերազմներով ինչ որ մի բան են տարածել, դա լինի քրիստոնեություն, թե այլ բան, ինչ որ ազգեր այդ ագրեսիվ պատերազմի հետևանքով ազգաներ են բացահայտել, հա, այլ ազգեր են բացահայտել, կապեր են հաստատել եւ այլ, ամեն ազգ իր ֆունկցիան է կատարել, ամեն դեպքում մենք տենց չենք, բայց այն որ մենք երբ որ դարակը հասնում է ոսկորին, մենք պայքարում ենք, դա ապացուցել է սարդարապատը, դա ապացուցել է դրանից առաջ հայոց պատմության մեջ եղած դրվագները, այսինքն այո, մենք կրվող չենք այդքան շատ, ագրեսիվ ազգ չենք, նվաճողական ազգ չենք, բայց մենք չենք վերացել, եթե մենք չենք վերացել, նշանակում է դանակը ոսկորին հասնելու պահը մենք միշտ գիտակցել ենք, ու ես վստահ եմ, որ որպես ազգ մենք չենք վերանա, որովհետև կա սովորական մաթեմատիկական օրինաչափություն, հա, վիճակագրություն, եթե 2000 տարվա մեջ ազգեր վերացել են, հա, կան նաև կան ազգեր, որոնք պետություն չունեն, մենք ճիշտ է պետականություն չենք ունեցել, բայց որպես ազգ չենք վերացել, իսկ եղել են երկներ, որոնք ազգել են եղել պետություն, բայց վերացել են, այսինքն մենակ դա ինձ հույս է տալիս, որ մեր գենի մեջ կա այդ պահպանվելու բնազդը, ես չեմ կարող դա բացատրել ինչ որ ճշգրիտ հաշվարկներով, ուղղակի ես կցանկանամ, որ չհասնի դանակը ոսկորին, այսինքն դա էլ է մեր հա գիտակցության նվազությունից, որ մենք պետք է դանակը ոսկորին ասի, որ իմանանենք, այսինքն մենք պետք է դառնանք մի քիչ ավելի երևի հա խորիմաստ, մի քիչ ավելի մտածող, հեռուն տեսնող, ես դա եմ համարում որպես թերություն, իսկ այն, որ ես վստահ եմ, որ վճռական պահին, եթե եղավ սարդարապատյան ինչ-որ իրավիճակ, որ մենք պայքարելու ենք, կրվելու ենք, ես չեմ կասկածում դրանում, ու հայ ազգի պահպանվելու և հետագա զարգանալու մեջ էլ չեմ կասկածում, հարցնա թե ինչքան փորձությունների մեջով մենք անցնենք, որ դրան ասնենք, ամբողջ աշխատանք ուղղված նրան, որ հնարավորինս անցնցում այդ ալիքների մեջով անցնենք։ Շնորհակալություն։ Իհարկե համաձայնվելով պարոն Գրիգորյանի այն դիտարկման հետ, որ սա աննախադեպ իրավիճակ չէ հայոց պատմության մեջ, այն իրավիճակը, որում մենք գտնվում ենք, այսպես եղել է եւ այսպես դարձյալ կլինի, եթե մենք պատմության դասերը չսովորենք եւ համապատասխան հետեւություններ չանենք,
կապած նրա հետ այդ հին նոր ներկայիս հայերի հակադրությունը հին հայերի հետ այդտեղ իրոք այդքան էլ համամիտ չեմ, թեև կա հայտնի Յուրի Գումիլյովի այդ տեսությունը, որը գտնում է, որ հին էթնոսները որոշակի ժամանակ է գալիս եւ այդ պասոնալ ազդակները սպառում են եւ բերում է օրինակ հույների օրինակը, որ տեսեք լինելով եվրոպական եւ համաշխարհային մշակույթի ակունքներում նրանք վերջին տասնամյակներում միայն սպառում են եւ ոչինչ չեն ստեղծում մեծ հաշվով։ Եվ այստեղ իրոք այդ դեպքերում կա ինչ որ թարմ նոր արյուն ներարկելու անհրաժեշտություն։ Իհարկե այստեղ պետքա տարբերենք, հա, երբ խոսում ենք ազգի մասին, գլոբալ աշխարհասփյուռ հայության մասին, եւ երբ խոսում ենք պետության Հայաստանում բնակվող ժողովրդի, այսինքն Հայաստանի եւ Հայաստանում բնակվող բնակչության մասին։ Ունակ ինձ համար ես ասպես եմ տեսնում Հայաստանի մասշտաբով նոր արմ ներարկելը կարող է լինել, տեսեք, ինչքան զարգացումներ եղան Սիրիայում, Լիբանանում, այնտեղի հայությանը Հայաստանում բնակվելու համար բարենպաստ միջավայրի պայմանների ստեղծումը, որոնք գալով ինչ որ կետեղ նաև կկարողանային նոր մշակույթ բերել։ Այդ այն մշակույթը, որը շատ է տարբերվում 5000 դրամով ընտրության ժամանակ, ասենք հանրապետական կուսակցության օգտին կգարկելու այդ մշակույթից, եւ միգուցե հենց դա է պատճառը այդ մտավախությունները, որ այդ նոր մշակույթը իշխանության համար վտանգներ կստեղծի, որ դրա պայմանները չեն ապահովվում։ Բայց իրոք ես գտնում եմ, որ այսօր Հայաստանում փոփոխությունների համար շատ կարևոր է, որ Սփյուռքի տարբեր համայնքում գտնվող հայերը իրոք ոչ միայն այդ ցանկությունը ունենան, ցանկությունը շատ շատեր ունեն, այլ այդ համակարգային հնարավորությունները լինեն, որ նրանք այնտեղ կարողանան վերադառնալ եւ նոր մշակույթ տանեն, դառնան փոփոխությունների մասը, նոր համակարգի ստեղծման մասը, իրենց մտածելակերպով, իրենց արժեքներով, իրենց մշակույթով։ Շնորհակալություն։ Ավելացնելու բան ունեք։ Ոչ, այդքան է։ Պարոն Մարտիրոսյան, մի քանի կարևոր բաներ ասացին իմ գործընկերները։ Առաջինը հարցակողական չլինելու վերաբերյալ, լիովին համամիտ եմ, բայց միաժամանակ նաև դա է եղել մեր անընդհատ փոքրանալու գրավականը եւ մեր հարևանների, հատկապես մեր հաշվին անընդհատ մեծանալու գրավականը։ Այն ժողովուրդները, որոնք այսպես անընդհատ պաշտպանողական են, մենք դա տեսանք նաև պատերազմի ժամանակ, թեև պատերազմը ակնհայտորեն դարձվում էր դավաճանական մղումներով, որպեսզի մենք պարտվենք ներսից, բայց այնուամենայնիվ դա համապատասխանում էր մեր ժողովրդի եւ հասարակության ոգուն պաշտպանվել, չհարձակվել, եւ դրա համար հիմա մենք ատում ենք նրանց, ովքեր խոսում են, որ մեզ է անհրաժեշտ նոր պատերազմ, որում մենք հետ կբերենք այդ հողերը։ Ուղղակի թաբու է, այն ինչ որ ես հիմա ասում եմ, վստահ եմ, հազարավոր մարդիկ էկրանների առջև անիծում են ինձ եւ մտածում են, որ ես հիվանդ եմ, հոգեկան, որ այդպիսի բան եմ ասում, առանց հասկանալու, որ առանց դրա մենք չունենք ոչ մի ապագա, մենք պիտի մեռնենք։ Եվ դա միակ տարբերակն է։ Բայց իհարկե մեր տիսագրագետների զանգվածներ կան, որոնք կարծում են, թե քաղաքակիրթ լինելը եւ արևմուտքին ձգտելը նշանակում է լինել պասիվ եւ գլուխը դեմ տալ դանակին, եւ երբեւե դանակը քո ձեռքը չվերցնել, որպեսզի քեզ մորթողին մահացու հարված հասցնես եւ լուծես քո ապրելու խնդիրը։ Ես ասում եմ ավելի կոնկրետ, մենք պարտավոր ենք պատրաստվել պատերազմի եւ ազատագրել այն տարածքները, որոնք մեր ապրելու գրավականն են։ Երևանում կյանքը կարող է շարունակվել միայն Շուշիի ազատագրմամբ, Հադրութի ազատագրմամբ, ավելին Եվլախի ազատագրմամբ, մինչև Կուրառաքս։ Եվ այսօր այդ Կուրառաքսը շատ ավելի ակտուալ է, երկու անգամ ավելի, քան այն ժամանակ, երբ մենք ունեինք ամբողջ Արցախի մի մասը մեր վերահսկողության տակ, քան հիմա, երբ չունենք այլևս Արցախ։ Հիմա դա շատ ավելի ակտուալ է, եւ պիտի ձգտենք դրան։ Եւ հիմարաբանությունները, թե ՆԱՏՕ-ի երկրորդ, ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի դեմ ոչ ոք չի կռվել, մենք չենք կռվել ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի դեմ, մենք կռվել ենք թուրքական աջակցության դեմ։ ՆԱՏՕ-ն ընդհանրապես կապ չուներ պատերազմի հետ, եկեք այս տգիտաբանություններից դուրս գանք, եւ մեր դեմ չեն կռվում Թուրքիան իր ողջ բանակով, թուրքական լուրջ աջակցություններ ցուցաբերվում, կռվում էին թուրքական զորամիավորումներ,
բայց կներեք, մենք շատ ավելի ուժեղ թուրքական զորամիավորումների շատ ավելի թույլ վիճակում ջախջախել ենք նույն Սարդարապատում, նույն Բաշապարանում, նույն Ղարաքիլիսայում։ Երբ մենք խելքի ենք գալիս, մեր ուղեղները աշխատեցնում ենք եւ կամք ենք դրսեւորում, մենք լավ էլ հաղթում ենք շատ ուժերներ։ Եվ մի բան էլ ասեմ, այդ պարտվողական դավաճանողական գիծը, թե մենք ինչպես կարող ենք մեզնից հզորներին հաղթել, մեզ կջնջեն կես ժամվա մեջ եւ այլն, ավակի անասնական մտածողություն է կներեք իհարկե արտահայտությանս համար, բայց էլ պիտի իրերեք ոչինչ իրենց անուններով, որտեվ միայն անասնական մտածողության շրջանակներում կարելի է այդպես հիմարաբանություններ դուրս տալ։ Եթե այդպես լիներ, ապա աշխարհում բոլոր ուժերները վաղուց կերած կլինեին բոլոր փոքրերին, ոչ մի փոքր ապրած չեր լինի եւ ամեն ինչ կլիներ մաթեմատիկական ճշգրիտ հաշվարկով, որ ով ուժեղ է, ով մեծ է, նա իշխում է, նա տիրանում է ամեն ինչին, բայց աշխարհում ոչ, շատ հաճախ ճիշտ հակառակն է լինում, փոքրն է կլանում մեծին, ուժեղին իրենից տասնապատիկ ավել, եւ այդպեսի հազարավոր օրինակներ կան պատմության մեջ, հազարավոր, երբ եւ եթե ունենում է խելք դա անելու կամք և գործողություններ է ձեռնարկում։ Մենք այդ ոչ մեկը չենք արել, դրա համար այսօր մեր վերջին ապաստանը դա է, որ մենք չենք կարող, մենք արդարացումներ ենք փնտրում մեր ապիկարությանը։ Մենք ասում ենք, պիտի շուտ հանձնենք, որ այսքան զով չունենային, այսքան տարած չկործնեինք, մի քիչ կործնեինք։ Մենք չենք ասում, որ ընդհակառակը պիտի պատրաստվենք, դրոններ առնենք, վարենք արտաքին լուրջ քաղաքականություն, և դրա արդյունքում տեղի չեր ունենա այն, ինչ եղավ, ընդհակառակը մենք առաջ կգնայինք։ Չէ, մենք անպայման պիտի պարտվողականություն քարոզենք։ Մենք պիտի հավատանք, որ մենք ողորմելի ենք, որ մենք ճիճու ենք, որ մենք պիտի նրանց կրենքի տակ լինենք, նրանք մեզից մեծ են, հետեւաբար մենք պիտի նրանց հետ առևտուր անենք։ Այսինքն հիմա մենք գնում ենք մյուս ինքնասպանությանը, մենք սահմաններ ենք բացում, մենք երազում ենք տրանսպորտային կապերի մասին, մենք ապուշության գագաթնակետին ենք գնում, առանց հասկանալու, որ դա չինական Փարիզ է, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ պատսամանը մեր համար, դա մեզ պաշտպանում է դրսի բարբարոսներից։ Մենք ուղեղ չունենք այդքանը դիտակցելու համար որպես հասարակություն։ Հիմա մյուսը, որ ես կուզենամ անդրադառնալ այդ թեմային, դա նաե որ սա, այո, իմ գործընկերը ասեց, որ սա նորություն չէ մեր պատմության մեջ, նախադեպեր ունի, ես համաձայն եմ, մենք անընդհատ կորցրել ենք երկիր, անընդհատ կորցրել ենք մեր անխելքության պատճառով քաղաքական, բայց նաև սա աննախադեպ է նույնպես մեր պատմության մեջ, ես նախադեպը չի եղել, ոչ միայն հայոց պատմության մեջ, ես սա ուզում եմ որպես պատմաբան ասել, այլև համաշխարհային պատմության մեջ, մի քանի անգամ ասել եմ, չի եղել համաշխարհային պատմության մեջ, երբ դավաճան ղեկավարից դավաճան ղեկավարներ եղել են պատմության մեջ, ոչ միայն ուրիշների, այլև մեզ մոտ նույնպես, մենք Պետրոս Գետադարձ ենք ունեցել, մենք ունեցել ենք Վասակ Սյունի, ինչքան էլ որ Վասակ Սյունին փորձեն այսպես լվալ հիմա, ժավելով մաքրել եւ այլն, կապ չունի։ Մենք ունեցել ենք Մերուժան Արծրունի, հա, որին Ռաֆինը այդպես շատ ավելի վարսարկել կերպարը։ Մենք ունեցել ենք այդ մարդկանց։ Եվ նոր շրջանում ենք 30 տարվա մեջ ենք ունեցել պետական ղեկավարներ այդպես։ Բայց աշխարհի պատմության մեջ ոչ միայն Հայաստանի չի եղել մի պետական ղեկավար, որը դավաճանությունը անի գաղափարական հիմքի վրա, բայց դրա համար իմ խորին համոզմամբ նաև գումար վերցնի, մտածի, որ կողքից էլ օգուտ անի։ Եվ գումար վերցնելու արդյունքում իմ խորին համոզմամբ ստանձնի պարտավորություններ, որոնք միայն գաղափարական դաշտում կարող էին մի քիչ ձևափոխվել, մի քիչ այս կողմ այն կողմ գնալ, հա, ես համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը նույն Ստոկհոլմյան սինդրոմով սիրում է թուրքերին, սիրում է թուրքական ուժը, սիրում է թուրքերի մեզ բռնաբարելու կարողությունը, սիրում է այդ ամեն ինչը, եւ մենք գիտենք, որ այդպիսի մարդիկ կան, հա, օրինակ անզապ ինձ համար այդպեսին է, օրինակ Անտարեսի ղեկավար Արմեն Մարտիրոսյանը, որի հայտնի պոստը բոլորը գիտեք, բայց դա այդպես հենց այդպես պոստ չի, չէ, դա թիմի իմ համոզմամբ արդյունքն է, աշխատանքի, թիմային խորհրդակցությունների, այսպես մենթալիտետի ընդհանուրի թիմի մտածողության արտահայտություն է, ոչ միայն այս ներկա թիմի, այլև Լևոնիսների թիմի, բայց անգամ այդ պայմաններում հնարավոր են վարիացիաներ, այսինքն տարբերակումներ, բայց երբ փողի գործոն կա, որը անպատկերացնելի է, դրա համար մենք նորմալ մարդիկս չենք ուզում հավատալ, որ կարող է մարդը փող վերցնի եւ երկիր ծախի, դա անպատկերացնելի է, բայց պատկերացրեք, որ անպատկերացնելի բաներ լինում են կյանքում եւ քաղաքականության մեջ, ընդ որում դա զուգորդվի իմ խորին համոզմամբ, իմ սուբյեկտիվ կարծիքով, բայց որը ես համարում եմ շատ հիմնավոր սոցիոպատության, որը հոգեկան հիվանդության տեսակ է,
եւ շատ ղեկավարներ ունեցել են սոցիոպաթություն։ Այսպիսի տոքսիկ թունավոր միքս խառնուրդ կոկտեյլ որևէ պատմության մեջ ղեկավար չի ունեցել։ Մենք առաջինն ենք այս հարցում, ցավոք սրտի, էլի աշխարհում առաջինն ենք։ Առաջինն ենք եւ աննախադեպ է, որ այսպիսի ճակատագրական ազգակործան հետևանքներ ունեցող դավաճանության եւ դրա արդյունքում պարտության արդյունքում ունենք ոչ թե 10, այլ գուցե 10,000 հոգի, որոնք դեռևս պաշտում են ազգային դավաճանին, եւ միակն ենք, որը հանդուրժում է այսպիսի իշխանություն։ Աշխարհում նախադեպեր չկան։ Սա ամոթի գործոն է, ես ամաչում եմ, որ մենք ընդունակ ենք մեզ այսպես դրսևորել, ես հուսով եմ, որ մենք կստափվենք, բայց այս խարանը մեր վրայից պատմությունը չի մաքրելու։ Մենք ինչքան էլ վաղն էլ թեկուզ իշխանապողություն տեղի ունենա, այս խարանը մեր վրա մնալու է։ Եվ այս առումով նույնպես աննախադեպ է։ Դրա համար մենք պետք է հասկանանք, որ այո, ես հայկի հետ միանշանակ համաձայն եմ։ Ես ինքս միշտ մտածել եմ, որ մենք չվերացող ենք, եւ այդ տեսության հետ համաձայն չեմ եղել, որ հին ազգերը սպառում են իրենց, որտեղ նույն կերպ հրեաները, որոնք նույնպես հնագույն ժողովուրդ են, ճապոնացիները, որոնք հնագույն ժողովուրդ են, իրենք չեն սպառել իրենց, իրենք նորացվել են։ Մենք խնդիր ունենք նորացվելու, իսկ մեր նորացվելը պայմանավորված է միայն մեր խելքի գալով, մեր ազգայնական գաղափարների եւ ոչ թե նացիոնալիստական, այլ ազգային գաղափարների, ոչ թե շովինիստական, որը վատ բան է, այդ գաղափարների ներդրմամբ եւ վերջապես կիրառման սկիզբ, որովհետեւ սա մի աղետ է, որը մեզ համար, ես ասել եմ, ցեղասպանությունից ավելի վտանգավոր է, որովհետեւ ցեղասպանությունից հետո մնաց Հայաստանի մի հատված, որտեղ կյանքը շարունակվելու հնարավորություն եղավ, եւ դրա պատճառով էր, այդ հատվածի արկայության պատճառով էր, որ մենք 30 տարով Արցախը ազատագրեցինք։ Հիմա մենք վտանգել ենք ամենավերջին հատվածը, մենք վերջին հատվածի կեսն ենք կորցրել, որը նշանակում է, որ արկա այսպես փոխկապակցված աշխարհում հայաստանցիները կարող են գաղթել, իսկ դա շուրջ 2 միլիոն հայացուն է, 3 միլիոն թվին ես չեմ հավատում, որը նշանակում է, որ մենք կարող ենք կորցնել 2 միլիոն հայ Հայաստանի մեջ, սպիտակ ցեղասպանություն կոչեք, կարմիր, կապույտ, դեղին, կապ չունի, դա նույնպես ցեղասպանությունը միայն դանակով մորթելով չի, յաթաղանով, դա նաև երկիրը լքելով է, զանգվածաբար, եւ դրա արդյունքում կարող են երկիրը կորցնել։ Այսինքն մենք պետք է սթափենք եւ հասկանանք, որ այո, մեր գենը կա ինքնապաշտպանության, մենք ապրել ենք մինչեւ այսօր, բայց մենք գործել ենք ճակատագրական սխալ, որը կարող է մեզ ճակատագիր արժանալ։ Եվ հիշեցնեմ մի արտահայտություն, որ իմ ընկերներից մեկն է ասում Նյու Յորքում, ասում է, գիտես, ամեն ինչ անգլերենով է ասում, ամեն ինչ կյանքում առաջին անգամ պատահում է առաջին անգամ։ Այսինքն մի բան լինում է առաջին անգամ։ Հիմա առաջինը, մեր առաջին անգամ մեր ոչնչանալը չպիտի լինի առաջին անգամ մեր վերջին անգամ ոչնչանալը, հասկանում եք։ Այսինքն մենք պիտի միշտ սա նկատի ունենանք, մենք պիտի չհանգստանանք։ Հիմա ես վստահ եմ, մենք 2-3 ամսից Երևանում էլի կյանքը կսկսի այսպես մի կերպ երալ, թեև սարսափելի տնտեսական վիճակ է լինելու բան, եւ Հայաստանում մարդկանց մի մասը կսկսի մտածել, որ դե լավ, դե հարմարվեցինք, լավ, սկսենք ապրել, դե արդեն լավ, ճշնամի չկա, խնդիր չկա, սա ինքնասպանության եւ ճշնամու կողմից մեզ սպանելու միակ բան է, որտեղ վերջին նախադասությունը ասեմ, մենք պիտի հստակ դիտակցենք մի բան, ճշնամին չի հանգստանալու, իրեն պետք չի միայն Արցախը, իրեն պետք է ամբողջ Հայաստանը առանց հայերի, իրենք իրենց ազգային գաղափարախոսությունը ադրբեջանցիները կառուցել են, պետություն են դարձել միայն մեզ վերացնելու գաղափարի շուրջ։ Առաջին փուլը իրականացրեցին շատ հաջող, հիմա ասում են երկրորդ փուլին։ Այդ փուլում մենք եթե չստափվենք, չհասկանանք, որ այսօր էլ սարդարապատ է ընթանում, մենք չենք ապրի, եւ այդ պարագայում մենք իրոք ապրելու իրավունք չենք ունենա։ Ուրեմն իրենք արժանի կլինեն ունենալու մեր երկիրը, որովհետեւ մենք չգնահատեցինք եւ արժանի չեղան։ Բայց ես, որպես մեկը, որ հասկանում է սա, չեմ ուզում իմ հայրենիքը կորցնել մի քանի կամ մի քանի 100 կամ մի քանի 1000 անուղեղ անհայրենիք հիմար դավաճանների պատճառով։ Ես ուզում եմ պայքարել այդ հայրենիքի համար եւ հուսով եմ, որ մենք կհաղթենք։ Շնորհակալություն, պարոնակ։ Ուզում եմ ասել, լավ նոտայի վրա ավարտենք, բայց հուսով ենք այս լավ նոտան կմնա մեր մեջ։ Ես ուզում եմ հենց այս լավ նոտայի վրա ավարտենք, հենց այս լավ բարձր տոնայնության վրա։ Ինչպես ասեցիք, հուսով ենք կհաղթենք։ Ես էլ եմ հուսով։ Շնորհակալություն, պարոնակ։
հաջողություն։